Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի աննը փառավորվի սիրելի Աստծո ժողովուրդ, որ կրկին մեզ հավաքել է իր խոսքը սերտելու, երկնքից փոխանցած գանձերը ձեզի փոխանցելու, ամեն, որ տալիս է անարժանիս ամեն օր թե խոսքը, թե պատգամի վերնագիրը, թե քարոշչության հոգին ծրագիրն ու խոսքերը, բոլորը գալիս է վերուստ։ Մեր նման ոչնչությունները իրավունք չունեն լեկցիաներ գրեն ու կարդան, դա գլնի մարդկային և շնչավոր։ Իսկ եթե ջուրը մարդու մեջ ջրի աղբյուրը դարձե, հավիտենական կյանքի համար է բխում, ժամեր կբխի և ծարավազներին կյանքը տա։ Ամեն։ Ուրեմն այսօրվա քարոզի թեման շահկավված է նախքին քարոզից, որ մենք կրոնից, կեղծ կրոնից պիտի դուրս գանք։ Ինչի համար? Որտև Սարդիկեի և Ֆիլադելֆիայի եկեղեցու վիճակով Աստված ցույց է տալիս, որ Սարդիկեի մեջի լավերը կփախնեն Ֆիլադելֆիայի Սուրբ եկեղեցի ու կարժանանան այդ անարատ Սուրբ և անարատ երկին գնալու կյանքին ու կհափշտակվեն։ Քարոզի վերնագիրն է, անուն ունես, թե կենդանի ես, բայց գործերով մեռած ես։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, եթե հոգիով քննում ենք այս Բաբելոնի պոռնիկը, Եվրոպայի կրոնը, որ այդ գազանը ապականեց թե Հայաստանի, թե աշխարի մեծամասամբ բոլոր եկեղեցիները, այնքան շատ ապականված աղանները, որ կարամ ասեմ ճշմարիտ եկեղեցին համարյա չի երևում, ամեն, բայց չի նշանակում պիտի չերևնա։ Տիրոջ մարգարեական խոսքերն է կատարում, հիշում եք Հուկաս ավետարանում ինչ ասեց, հիմար կույսերի դրվագով ինչ մեզի հասկացրեց, որ իր գալուստի ժամանակ բոլոր ճշմարիտ եկեղեցիները պիտի մարեն ու մեռնեն։ Բայց նախքան իր գալուստը իմաստունները կարթնանան, ովքեր ավետարանով են լեցված եղե, կլնեն իրենց անդերսները կշտկեն, Սարդիկեի հետ մեռած կամ կիսամեռ վիճակից կփախնեն և Ֆիլադելֆիայի եկեղեցու մեջ կյանք կունենան, Սուրբ ու անարատ կդառնան և կարժանանան հափշտակությանը։ Դրա համար հիմա Տերը ինձ համարներ է տվել, որ ձեզի ազդարարենք, որ եկեղեցին ա Սարդիկեի վիճակին, որ անուն ուներ կենդանի էր ու մեռած գործեր ուներ։ Այսօրվա բոլոր եկեղեցիները Աստվածաշունչ են ցույց տալիս, բայց կարելի ասել 98-99% պաղողներ չեն։ Ահա թե ովքեր են մեռած դիակները, որ ինչպես Հակոբոսն ասեց Հակոբոսի երկրորդ գլխում, որ քո հավատն առանց զոհաբերող գործերի անկատարա ու մեռածա, ինչպես մարմինը առանց հոգի, որը կընթերցեն։ Հիմա գրեք ես համարը մեզի լսող քույրեր ու եղբայրներ, որ դուք իմանաք քարոշչությունը պիտի հիմք լինի և ոչ թե շնչավոր ու դիվային քարոշչություն, այն քարոշչությունը, որ Սուրբ հոգուց և Սուրբ գրքից համարներ չի տալիս, որ իրեն լսողը Բերիայի հրյաների նման ստուգի, որ նրա հիմքը Աստվածաշունչն է և նրա քարոշչության մեջ յուրաքանչյուր խոսքը Աստվածաշնչին համեմատ չի, հենց սրանք այդ վարսկան հովիվներն են և մեռած եկեղեցու ղեկավարները ու փտած սյուները։ Հիշեք, սյուները պիտի լինեին պղնձից, իսկ պղինձը կրակների միջով անցած, որակով մնացած այդ մետաղն էր, որ ամենակրակին դիմացկուն մետաղներից մեկն էր, և դրա համար էլ շատերը չեն հասկանում, ինչու համար էր տաճարի դրսի առագաստների բոլոր սյուները պղնձե։ Ինչի համար? Կրակներով անցած մարդը պիտի հանդիպի նորեկներին, կրակներով անցած հովիվը պիտի ստուգի այդ անտաշ քարերին տաշի դրսում, նոր որպես տաշված քար խորան ընդունի, ամեն, ամփորձ, նորեկը, աչքերը կույրը, իր ակաժները խուլնու համրը, հոգևորապես, չի կարա նորեկ մանուկ թլպատի, ամեն, չի կարա հասկանա այդ անտաշ քարերի նպատակը, գայլեր են եկել են հոտին վնասելու, պղծելու, թե սրանք իրոք Քրիստոսի փախած գառներ են փարախ են ուզում, ամեն, դրա համար սյուները պիտի լինեն կրակներով անցած, աչքաբաց, հոգու ձայնը լսող եղ հոգուց հայտնություն առնող, որպիսի տիրոջ հոտը չապականեն, չպղծեն և չվնասեն։ Ուրեմն այսօրվա քարոզի
Վերնագիրը հաստատող համարները գրեք։ Հենց բնաբանը գրված է հայտնություն երրորդ գլուխ, մեկից չորրորդ խոսքերում։ Սա Սարդիկեի եկեղեցու վարքագիծն է, որը կընթերցեմ։ Մատթեոս 15-րդ գլուխ, էլի կիսամեր մեռած դիակների մասին է Հիսուսը ազդարարել, որ մեծամասնությունը Երուսաղեմի փարիսեցիներ, դպիրներ, սադուկեցիներ, հերոդեսյաններ, բոլորը այդ մեռած դիակներն էին։ Մատթեոս 15:7-9 Արաջի Տիմոթեոս 6-րդ գլուխ 3-5 Պողոսի ժամանակվա, Տիմոթեոսի ժամանակվա մեռած հավատացյալների վարքագիծը։ Արաջի Տիմոթեոս 4-րդ գլուխ 1-2 Երկրորդ Տիմոթեոս 4-րդ գլուխ 3-4 Եսային, որ Քրիստոսից առաջ է մարգարյացել, տեսեք Սուրբ Օքին ամեն դարերում նույնն է եղել։ Եվ միշտ ասել է, որ դրսված ձևական եղած աստվածապաշտությունը գարշելի է Աստծուն, ավելի մեծ չարիքներ է թափելու ձեր գլխին։ Անունով, որ դուք հավատացյալ եք, չլինի հավատացյալ ավելի լավ էր։ Հայոյել եք տալուս Աստծո անունը, դա է վտանգը, ամեն։ Եսայի առաջի գլուխ 2-7 որ ողբում է այդ հավատացյալների վրա Սուրբ Օքին։ Եսայի 38:15 և Եսայի 59:1-15 Այսքան համարներ հինույց և նորից հանդիմանում է, որ ձևական հավատացյալ լինելը ավելի մեծ չարիքի մեջ քեզ կգցի։ Եվ օրինացից 28-ը ինչ կսե։ 28:59-63 եթե ընթերցեք, որ իրականից ասում այդ այդ ասո անունը հայոյել տվող մարդու գլխին ենքան ցավեր կգան կթափեն, անգամ նրա սերունդը բնաջինչ կանեմ, որ մի ժամանակ ուրախանում էի քեզի օրտնելով շատ աստելով, հիշեք 63 խոսք ես երկրորդ օրինացիս, 56-ից մինչև 63 ընթերցեք, ասում այդ հիմա ուրախանամ քեզ բնաջնջելով, ինչի համար, որ իմ անունը հայոյող տվող այդ անառակ զավակը շուտ մեռնի վերանա իր ազգով մաքրվի, որտեղ ինչ ինքնայինը նույնն էլ ժառանգն էին ադաստիրակը, որ իմ անունի հայոյանքը կտրեմ երկրի վրայից, ուրեմն աղանդավոր չլինեն, ավելի լավա, ավելի լավա մնա Սեթանոս, որտեղ քո վարքի պատճառով քեզ և քո հորը կհայոյեն, բայց որ դու սատանայի օրինած մասոնների ստեղծած եվրոպական ավատքի մեջ մտերես, քո անառակ վարքագիծը չի փոխվե, ավելի է զարգացե, քո հագուստը, քո ուտելը և քո գարշելի գործելով անում ես ու հեթանոսների մեջ ասոնը հայոյել ես տալիս, դու մի հատ խոչընդոտ ես դառնում են քո հարևանին, որ տեսնելով գարշում է քեզանից և Հիսուսից, գիտի թե դու իրոք Հիսուսի ճշմարիտ ծառա ես, և Հիսուսի ճշմարիտ ծառան պիտի անառակ հագնի, անառակություններ անի, իրեն լկտի պահի, ագահավարի ուտի, իրենից մենակ չար կրքեր երան ու դուս գան, այդ է տեսնում, ասում է այդ կսովորեցնի քո Քրիստոս և սկսում է քեզ էլ քրֆել ու հայոյել և քո Աստծուն էլ, հիմա տեսակ, որ այդ աղանները, որոնք աստվածաշունչ ցույց տվեցին, բայց կյանքը չապրեցան, Հիսուսի դարձի գալու, Հիսուսին գալող մանուկներին խոչընդոտ դառան, ուրեմն ով էր օրինը, Սատանան, ով էր այդ մեղսալի բաները խոսում ու գործում այդ աղանդավորների միջից, Սատանան, ուրեմն Սատանայի որջն է բոլոր աստվածաշունչ ցույց տվող, աստվածաշունչ քարոզող, բայց կյանքը չապրող եկեղեցիները, ամեն, Սատանայի հորինած, Սատանայի իրոք պատրաստած կրոնավոր ցանցն է։ Աղանդավորների համար մենք ասել ենք, աստվածաշնչից դուրս որ մի կրոնավոր կազմակերպությունը կփորձի աստվածաշնչին հակառակ հավատ քարոզի ու տարածի ու ուզենա այտենց Աստծուն մոտիկանա, աղանդավորա, առաջի աղանդավորը եղելա Կայենը, որ ինքը իր հորինած գաղափարներով ուզեց Աստծուն զոհմատուցանել, ամեն, ու դարավ աշխարհի ամենաառաջին աղանդավորը, իսկ Աբելը Եհովայից սովորած, որ Ադամը Եհովայից էր սովորել, և Ադամը իր զույգ որդիներին սովորեցրել էր գառան զոհաբերություն, ոնց որ
Ադամը սովորեցրել էր իր Հաբել որդուն, նա առանց մի որևիցե բան չափելու, փոխելու, Աստծո խոսքի վրա ոչ մի մարդկային գործիք, Աստծո քարերը չձևափոխեց, իր հայրը ոնց որ սովորեցրել էր, այդպես զոհը մատուցանեց և ընդունվեցավ Աստծուն, ամեն։ Հիմա ուրեմն կարդանք Սարդիկեի եկեղեցի պատգամը, որ տգետներն ու անգրագետները ծուրն են մեկնում և շատ էս մասոնական շարժման մեջ մտած վարսկան օվիվները բացատրում են, թե քույրեր ջան, մի դատեք, բոլոր աղամներից էլ փրկություն կա, խաբել են ձեզի, ինչ օվիվն է, այն էլ հոտն է, եթե օվիվը պոռնիկ անառակ է, գող ավազակ ու ստախոս է, ոնց կարան նրա մարմինը մաքուր լինի, չէ որ գլխից են սնվում ամենքը, որը քարոզիչն է, գլխի մեջ ինչ սրբություն որ կա, հաղորդվում է հոտին, գլխի մեջ ինչ պխտություն կա, հաղորդվում է հոտին, և գրված է, որ նրանց անմաքուր գործերին հաղորդ մի եղեք, հապազանոնք անդիմանեք, իսկ եթե դու անդիմանես ողովին, նա քեզ դուրս կհանի ու կխաչի, պարզա։ Հիմա տեսեք, Սարդիկեն նորից են բացատրում, ես 7 եկեղեցիների պատգամի մեջ բացատրել եմ, Սարդիկեն Երևան քաղաքի նման մեծ եկեղեցի չէր, քաղաք էր, իսկ սրանք ներկայացնում են եկեղեցի, դե ասում են, որ Սարդիկեի փրկվող կար բոլոր եկեղեցիներից էլ կլինի, հիմա կարդամ ու բացատրեմ, որ Սարդիկե քաղաքի մեջ, որ Ասիայի քաղաքներից է եղել, ոնց որ Երևանում կար մեծ եկեղեցի, որը ուներ տարբեր խմբերը երեստերով, սարկավագներով և ասարակ անդամներով, որ եպիսկոպոսը մեռավ ու ծռվավ ավետարանից, ընդեկային խմբեր երեստեր, որ մնացին ուղիղ ինչպես մենք, և Տեր Ատոնց համար ասում նրանք արժանի են, որ հալածեցան, չարչարվեցան, բայց ավետարանի խոսքիցը չծռվեցան, նրանք սպիտակներով են պտտում, և ինձ արժանի են, ամեն, սպիտակներով պտտող եկեղեցին ավետարանի ամեն բառնովանքը պահողնա, որը գովերգվում է Ֆիլադելֆիայի եկեղեցին, և այդ հալածվածները պիտի փախնեն, գտնեն անարատ եկեղեցին, որտեղ միայն խոսքովա շարժվում, ամեն, բոլոր մարդիկ լինեն սուտ խոսքը մնա ճշմարիտ, ուրեմն ովքեր են անուն ունեն կենթանի, բայց գործերով մեռած, գրքից շեղված, հատկապես աստվածաշունչ քարոզող աղանդավորներ, ամեն, քրիստոնյա աղաններն այսօր ավելի շատ են, քան թե իրականից, ասենք, բուդդայիզմները, քարպաշտողներն ու սատանիստները, մատների դվրա կարաս հաշվես, բայց քրիստոնյա անունի տակ այնքան սուտ Քրիստոսի աղամներ կան, որ իրականից չես կարում զանազանես, և այս խառնաշփոթը չի թողում միամիտ օգին որոշի, որ մի եկեղեցին է ճիշտ, որ գնա ու ապաշխարի, ելավ, դե հիմա ընթերցում եմ, պատգամ Սարդիկեին, հիմի քննենեք մեզի լսող քույրեր ու եղբայրներ, դու աղանդավոր եք, թե տաղանդավոր սուրբեր, դու գների գրանցված եկեղեցում եք, որտեղ ազատություն ու մեղ կա քարոզվում, որտեղ աստվածաշունչը քարոզվում, բայց չի պահվում, թե այն եկեղեցում եք, որ համ քարոզվում է, համ պահվում է, և ովի մի չի սուրբ օգին միշտ ասում է, այսպես կսես սուրբ օգին աստվածաշնչի այս համարում, ես ու դու քրջան լինենք սուտ, խոսքը մնա ճշմարիտ, ես եկեղեցին տիրոջ եկեղեցինա, կաճիկը բարգավաճի, և օրորի հոգևոր պարգևներով ու շնորներով կլեցվի, և վերջին օրերում նայ նրաշները պիտի կատարի, որը կատարվելա առաջի դարում, ամեն, հավատացեք ու կտեսնեք։ Սարդիկեի մեջ եղած եկեղեցի ռեշտակին գրե, այսպես կսե Անիկա, որ ունի Աստծո 7 հոգիները ու 7 աստղերը, գիտեմ քու գործերդ, որ դու անուն ունես, թե կենթանի ես, բայց մեռած ես, հիմա կենքը կենտրոնանանք, ոնց նա կարա կենթանու նման լինի, բայց մեռած է, սա է նրբությունը, որտև եկեղեցիներ կան այնքան նման են մեր քարոզածի սուրբ անարատ ավատքին, բայց նրանք դիակներ են, չունեն ոչ մի ճշմարիտ պարգևներ, ամեն, որ անուն ունես, թե կենթանի ես, բայց մեռած ես,
Արթուն կեցիր եւ աստատե մնացած բաները, որոնք մեռնելու վրա են։ Տեսեք, գլուխը մեռելա, արմատը արդեն վարակը սկսվելա ծառի, բայց հələ ծայրամասում ճուղեր կան, վարակը նրանց չի հասե։ Ասում է շտկվի, եւ այն մնացածը, որ հələ դեռ վարակված չեն, նրանց էլ չթողես վարակվեն, բայց եթե չշտկվես, քարուքանդ կանեմ, ամեն։ Արդեն ինչ պետք է լինի, արդեն ծայրամասի հետ անարած ճյուղերին պետք է կտրի ու տանի Ֆիլադելֆիայի վազի վրա պատվաստի, որ ընդե ուտեն անարած սնունդը զորանան ու բժշկվեն, պարզա։ Ուրեմն ծառը արմատից է վարակ ընկնում, ծառը ճյուղերից է վարակը սկսվում։ Հիմի քննեք, եթե ձեր գլուխներն են ծախվե, պղծվե, փախեք դրանից։ Իսկ եթե ճյուղերի մեջ է վարակը սկսվե, հանդիմանեք, սաստեք, ետեք ու դուրս շպրտեք, ամեն։ Որպիսի, ով քույրես, որ դու ասում ես ինձ ինչ, թե իսկ քույրի ինչ է ակնում, ինձ ինչ, թե հովիվը ինչ է քարոզում, ոնց դու մի մարմին ես, որի մեջ մի յուղ է լսվում, թունավոր յուղ է գլխիդ մեջ, ավտոմատ դու թունավոր վարու մեռար։ Բարի յուղը քո մեջ լսում, եթե դու թունավոր տեղել ունես, գլխի յուղը քեզի կբժշկի ու կսրբացնի, ամեն։ Մի անօգելեք, թե ով ինչա ձեզ քարոզում եւ ձեր կողքինը ինչա հակնում։ Մեկ, եթե դու կիսամեր քակածից չես նեղվում, այդ կիսամեր քակածը վաղը մյուս եղբոր մեղքի մեջ կգցի, քո եկեղեցու անունը անարակի անուն կդառնա, եւ դու խայտարակի պես չես կարա այդ եկեղեցին մտնի։ Տեսակ որ խանգարում էր, տեսակ որ դու պետք է պայքարեիք, դու պետք է ասեիք, եղբայր, ինչի՞ մարես թույլ տալիս այս անդերձով եկեղեցի մտնի, ամեն։ Բայց եթե եղբայրը սուրբ է, նա քեզանից առաջ կասի դու անոք մնա, վաղը կփոխվի, ամեն, արդեն հանդիմանված է եւ մի հատ էլ շորով կծածկվի, նոր խորան կնստի։ Պարզա, որ Սուրբ Օքին չգարշի ու չհեռանա այս վայրից։ Ուրեմն գիտեմ քու գործերդ, որ անուն ունիս, թե կենթանի ես, բայց մեռած ես։ Արթուն կեցիր, արթուն կեցիր ու հաստատե մնացած բաները, որոնք մեռնելու վրա են։ Վասնզի քու գործերդ աստոյ առաջ կատարյալ չգտա, ուրեմն հափշտակվող եկեղեցին կատարյալ սուրբ պիտի լինի, ամեն։ Մինչև ամենսալ հաստենք, Եփեսացիս 4:11-13, աստոյ որդուն ճանաչելու միաբանությանը կատարյալ մարդը լալու Հիսուս Քրիստոսի սուրբ ու կատարյալ լման ասակն ունենալ։ Էսի ում համարա Ֆիլադելֆիայի հափշտակվող եկեղեցու, բայց ոչ թե մեռած Սարդիկեի, ամեն։ Հիմա միտքը դբեր, թե ինչպես ընդունեցիր են առաջի դարում, են սկզբում, ու լսեցիր, ու պահե ասո յուրաքանչյուր պատվիրան ու օրենք, ու ապ աշխարհ է մեղսալի կրոնից ու աշխարհից զատվե, բայց եթե արթնանալու չլաս, գողի պես վրատ պիտի գամ, եւ բնա պիտի չգիտենաս, թե որ ժամուն քո վրատ պիտի գամ։ Սակայն քանի մանձեր ունի Սարդիկեի մեջ, դա մեր նմաններն են, որ հասարակ սարկավագեն 50 հոգու անդամ կամ 100 հոգու տեր, որ Աստված ամպիտանիս ասենք 150-ի վրա կարկելա այդ եկեղեցու ճուղնեի, տեսա եպիսկոպոսը խապվելով դոլարներին ու եվրոներին ծրվավ ու պարտադրումա, որ թունավոր գրքի ճեղված քարոստամ կմեռնեմ, բայց այդ թույնը չեմ ընդունի, ամեն, կփախչեմ ու կգտնեմ այն եկեղեցին, որ Ֆիլադելֆիայի նման անարադնա քարոզում, սապիկի լինի, եթե դու չնազանդվես կայափաներին, հիշեք իշքան խմբեր կային Հիսուսի ժամանակ, դրա 10-նապատիկ շատը այսօր կան, ամեն։ Տեսեք ինչ է լավ, սակայն քանի մանձեր ունի Սարդիկե եկեղեցի չէ, Սարդիկե քաղաքի մեջ երեցներ ու խմբեր, ամեն երես կարող է 152 անդամ ունենա, այս անատներին, որոնք իրենց անդերստերը չախտոտեցին։ Ինչ է լավ, ովիվն ասա պիտի ծրվես ես քարոշչությունից, դու պիտի ծրվես գրքից, մեզի վերևից հրամայել են, չեն կարա, խոսքի գումարելա պետք, տարած գումար կտրամադրենք, իշքան գումար մեքենաներ պետք է, բայց պիտի ծրվես,
Երեցը կանգնեց, ասավ, ես չեմ գա ու քո կեղտոտ առաջարկները չեմ ընդունի, ես պիտի մաքուր մնամ, որտեվ առանց խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի։ Գրանցման դիսկի մեջ ինչ ասում, Բելիխ կոչեցյալը, որ դրել եմ լսել եք, ասում է, բոլոր հակառակ խոսողներին մաքրել ենք, վերացրել ենք, չարախոսներին հանել ենք, որ ժամանակին գրանցմանը դեմ են քարոզ է, իրանք շատ էին ամուր կպե ավետարանից, բայց որ մեզ չլսեցին, մաքրել ենք, ոնց են մաքրել, կտրել են դուսենանը, ու ասում են բորոտել, ամեն, թո մենք աղանդավոր ծախված երեստերի համար բորոտ համարվենք, բայց ասո համար սուրբ և անարատ ամպիտան ծառաներ, ամեն, ու ես Սարդիկեի մեջի լավերը, արդեն որ չախտոտեցին, ջերմագներով պիտի պտտին, որտև իմ անունի համար գրվածա, հալածան կրեցիր, ոնց, ասում է, այդքան ապուշես, քե փողը տալիս ենք, մեծ եկեղեցին տալիս ենք, ավտոն տալիս ենք, ինձ առաջարկեր են, այդ տղա դու խելք չունես, մտերը լուրջ մտածա, ասի, այո խելք, այդ երեցին, Սատանան իմ Իսուսին աշխարը իր թագավորությունով խոստացավ, ողբան վրետ, ետիս գնա, ասեցի, Սատանա, ես քո կաշառքները չեմ ընդունում, ես կմնամ հինգը հոգով, թո հինգ հոգի լինենք, բայց ինչ է 50 100 50 էլան եւ լ օրական շատանում են, ես կմնամ ոտքով, ինչպես իմ Հիսուսը սեբականը չուներ, բայց էշի տեղը ավտոներ տվեց, ամեն, բայց քո ծախված պղծված ավետարանը փողի համար չեմ ընդունի, ամեն, իմ Տերը փող էլ տվեց ամպիտանիս, ավտո էլ տվեց, հոտ էլ տվեց, քիչ կլինեմ, բայց որակով կլինեմ, ամեն, այս ձևի ամեն չարիքի արմատն արծաթասիրությունն ա Պողոսն ասավ, շատ նվիրյալ եղբայրների համոզին ու կերան գլուխները, հիմա այդ եղբայրները փոշմանել են, բայց ուշա, կերել են, գիրացել են, որով այնը մեծացել ա, պտի մորթվեն մի օր, պտի պատասխան տան, իզ մենք բան չենք իրը դրա համար ռիսկով քարոզում ենք, բան չունեն մեզի տված, ոչ էլ կարան պահանջեն, ամեն, մեզի տվել երկենքի Սուրբ Հոգին, նա էլ պահանջում է մեզանից սրբություն, նա էլ ասում է, ես եմ քո հովանավորը, ես եմ բանտից քեհանողը, ես եմ քեզի կյանք եւ մահ տվողը, ուրկե դու պտի վախենաս, Տերնի մույսն ու փրկությունն ա, ես ո՞րն է պիտի վախնամ, Սաղմոս 27, բացեք, կարդացեք, Տերը իմ կյանքիս ապավենն ա, ես որից պիտի դողամ, դրա համար իրանք վախենում են, գան կլոր շրջան, կլոր սեղանի շուրջ, աստվածաշուշտերը կբացեն, դիմագները կպատրեն, կփախնեն, եւ մե 50 գառել կճանաչեն, որ նրանք կրոնավոր գայլ են, դրա համար չեն գալիս, չեն ուզում, չեն հանդիպում, որքան գառների խաղաղ ճանապարով դժող քշեն, այնքան շատ կվարձատրվեն ների կոմից, պարզա, ուրեմն արթնացեք, սիրելի Քրիստոսի զավակներ, ասում ա, դուք թանգագին Քրիստոսի արյունով գնվել եք, մարդկանց ստրուգներ մի եղեք, մարդկանց մեջ եղած Սուրբ Հոգու ստրուգել եք, եթե իհարկե կա, եւ այդ Սուրբ Հոգին քեզի սրբության ստրուգ կդարձնի, ոչ թե եվրոպական կրքերի եւ անառակության, հլմյադ մտածեք, Սուրբ Հոգի քե կդարձնի սուրբ էակ, հոգեղեն էակ, Սուրբ Հոգու խմորը գալիս ա քո մեջ, որ շաղախի քե իրանման դարձնի, բուն Հիսուս Քրիստոսի մեջ եղողները անորպես պիտի քայլեն, խոսեն ու գործեն, սա էր Ֆիլադելֆիայի քարոշությունը, ամեն, բայց Սարդիկեի մեջ դու որպես Երեմիա պիտի հալածվես, որպես Պողոս Պետրոս չարչարվես, որ քեզի վտարեն, գնաս Ֆիլադելֆիա, ման գաս ու գտնես նեղ դռան հավատքը, հիշեք, լայն դռան համար չի ասում, ով որ կփնտրի ու կգտնի, բայց նեղ դռան համար ասում ա, կգտնի, լայն դուրը որտեղ կանգնես, կրատուն, աստվածաշնչան սուտ եկեղեցի, խաչը կա, գիրքը կա, բայց միջի գործերը չկա, հերձված դիակա դագաղում պարկած, մարդի նման ա, գալուստիկը կապած, գրիմ առած, կենթանության նման ա, գնում ես, խոսում ես, ձեն չկա, բոթում ես, իրար չի գալիս, ականջը դնում ես, չի շնչում, այ մարդ ասում ես, մարդ էր, բայց երևի մեռ էր ա,
հերձված վարդապետությունը, գրքից շեղված վարդապետություն, նիշնա, որ փողի փորի փարքի պատճառով մարդիկ ծրվում են, գնում են փորի փողի փարքի ետևեն, Սուրբ Օքին գարշելով հեռանում այմալ գարշեց հեռացավ Երուսաղեմից, ինչ ասավ, խրատվիր Երուսաղեմ, ողբի մեջ տա գրած Երեմիայի, որ իմ Սուրբ Օքին գարշելով չերանա քեզանից, ես քեւ եւ քեզի ավերակ անբնակ երկիր չսարքեմ ավիճան. Ծրվան, սրան գնացին Եվրոպայի դոլարների և եվրոների հետևից, Սուրբ Օքին էլ իր բոլոր պարգևները հեռացրեց եկեղեցուց։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, արթնցեք իրականից, հոգեպես էլ արթնցեք, և այդ դոլարները սատանան ստանոկով տպում, բաժանումա, բայց գողանումա թանգագին անմա հոգիների։ Ների համար դոլար տպել ես արդեն վերտուալնի փող են սարքում, կընդունես ես ծրված վարդապետությունը, 1 միլիոն բիկթեյոն եկավ քո աշվին, բայց էդի չկա, բայց կո, կընդունես ծրվածը, կստանաս, չես ընդունի կվերստենք, փողով խափում ու տանում հոգիները։ Մերեք, բայց հոգիներին մի թողեք ծրվեն ավետարանից, թո ասեն կարինները խիստ են, ով կարա դրա քարոզին դիմանա, բայց իսկական Աստծո գառը խիստ ու սուրբ եկեղեցի կփնտրի և խստությունով էլ կուրախանա, որտև խիստ եկեղեցում անբարոյությունը չի զարգանում, խիստ եկեղեցում սրբությունն ա զարգանում, ամեն։ Եթե ընտանիքը խիստ չլինի և ընտանիքի հայրն ու մայրը խիստ չլինեն, ես պղծված դարաշրջանում իրա երեխեքը անբարոյականներ և պոռնիկներ կդառնան։ Նույնը եկեղեցին մեծ ընտանիքը, բա որ խիստ չլինի, չհսկի, ոնց կարա ես պղծված երկրի մեջ մարդը սուրբ եկեղեցի ունենա, համ Սուրբ Օքին ա հսկում, սխալի մեջ ծեծում, համ էլ երեցները և բոլոր սպասավորները, տասնապետ, հիսնապետ, հարուրապետ և հազարապետ, ամեն, տաս Օքին մեկը լավ կհսկի, իսկ յուրաքանչյուր տասի վրա, որ մի հատ տասնապետ լինի, արագի մեջ տեղեկություն կհայտնեն հիսնապետին, հիսնապետը հարուրապետին, հարուրապետն էլ հազարապետին, ամեն։ Տեսակ, որ հոտի շատանալն էլ ճշմարիտ եկեղեցու որակը չի արատավորի, ամեն, հոտը շատացավ, եկամուտ կբերի էդ գարը, բուրդ կտա, կատ կտա, մջների ամենալ լավին, որպես սարկավագներ, Տիտոսներ և Տիմեթեոսներ, ընտրի կարքի, ագա, մենակ մի փողերը դուք է, ով որգան, ես եկամուտներից տեղյակ կլինեն, թե Եվրոպայից ինչեր ա հոսում, ոչ, հավելի լավ ես ձեր քյավտար բիձայեմ, բայց մնամ ես պոստին, փողերը ուտեմ ու հոտը պաղծեմ, ամեն։ Հովիվը իր հանդերստել պիտի վաճարի ու հոտին ծառայի, թող տերը փառավորվի։ Ուրեմն սակայն քանի մը անձեր ունի Սարդիկեի մեջ, որոնք իրենց հանդերձները չախտոտեցին և ճերմակներով պտտետ պիտի պտտին ինձի էդ քանզի արժանի են, վերջ, ոնց ա ախտոտել, Կարեն ջան, դու պտի ծրվես, էլ են քարոզած սուրբ անարատ բժշկարար, վարդապետությունը պիտի չքարոզես, էսի խոսքի ասումա իմ ավագ երեցը, ու Կարենը ինչ պիտի անա, լուր պիտի սպասի և երեցը կմտածի, թե արդեն կերավ էդ փողի կաշարքը, ետիս գնա նզովյալ սատանա, Կարենը կմեռնի, բայց էն, որ Պողոսը քարոզելա իծնե, ենը սկզբից ասավ, որ կգա և սրանից դուս ուրիշ ավետարան կքարոզի նզովյալ լինի, ուրեմն Պողոսի մեջի հոգին տեսնում էր, որ անգամ կարողա իրենց մեի եղած շատերն էլ ծրվեն, ամեն։ Եթե մենք անգամ երկնք են ռեշտակ կկա, կքարոզե գաղատացիներ այս իմ քարոզած ավետարանը, որը քարոզերա Հիսուսը և առաքյալները, ով որ սրանից դուրս քարոզ կտա նզովյալ լինի, այդ պիտի ասի Կարենը ու քարը վեկալու է ծերի գլխին տա, ամեն, ասա չկվիս տեղից, կմնաս ավադարիմ, ես քեզ Աստված կպաշտեմ, չէ, Աստված պաշտությունը քեզանով ոչ սկսվելա, ոչ էլ քեզանով կվերջան, այդ ծախվածի մեկ, փորի փողի փարքի ոգին կուրացրեց աչքերդ, հնարավոր է այս հովիվն էլ արթնանա, գնասա չեմ կարում իմ ժողովուրդն ապստամբելա, հելելա իմ դեմ, ամեն։ Իսկ սիրելի սարկավագներ, որ դուք դիրքի
Փառքի քարոշչության պարգևի համար ծախվեցաք Դևի ոգուն, և ձեզ էլ թոթոլ կաշարտներ հասավ, ու ջրի տեղը սկսեցիք թույն տալ տիրոջ գառներին, մեկ օր Աստված բոլոր գառների այրունը ձեզանից է պահանջելու. Արթնացեք, քանի ուշ չէ, ձեր թունավորած քարոզներով ավիրածը նորից շտկեք, եթե ոչ վաղը ուշ կլինի, և այդ քան հոգիների արյուն Աստված ձեզանից կպահանջի. Եզիկել 13-ում ինչ ասում. Դուք իմ հոգիներին որսում ու կորցնում եք, ձեր հոգիները պիտի ապրեն. Մի կտոր չոր հացի է, փորնա, մի բուր գարու է, էլ եկամուտն ա, ֆինանսն ա, դրա համար կորցնում եք իմ հոգիներին, սուրտ փրկություն եք խոստանում մեղքի տիղմում ընկղմվող մեռնողներին, սուրտ փրկություն եք խոստանում քաղցկեղներով ու շաքարախտերով տառապողներին, որ մի հայրն ա իր սիրած զավակին քաղցկեղով տանջե, դուք ուզես քո զավակը տանջվի, ոչ, այո ողբան վրետ, բա ոնց ես ասում, քեզնից էլ չար ներկայացնում ժողովրդի աչքին. Աստված բարի ա, և բժշկների բժշկապետն ա, և ասով ոչ մի նվիրյալ զավակ Աստված չի ուզանա վատոր ունենա, բայց ասում ա, եթե անոր որդիները ծրվեն այսես կաշարքների ետևից գնան ու չուղղվեն, ես նրանց գավազանով կծեցեմ, եթե դառնան կբժշկեմ, ամեն, թող Տերը փառավորվի, այս կետը կարևոր ա, հիմա դու ավատացյալ ես, անունով արդար ես, բա գործերով ինչ ես, կիսուր ծեծող, մազեր փիդող, ամոթույք բացող, կրասի ձերև ներկվող, էսի դու կենթանի ես, թե դիակ ես, որ Աստված քեզի անթերի ասարք է, հունքեր նանում են տատո են անում, դու չես գիտա ինչեր են նկարում մարմնի վրա, ու էս սրանք սուրբերն են, այո, եվրոպական սուրբ այսի, անուն ունի կենթանի ա, բայց գործերով պղծված եվրոպացի, ամեն, ասենք էլ ինչ ցույց տա ձեզի, ով էլ որ օրենքի տիրոջ խոսքի սիրահարա, օրինապաշտ, այո, թու ես օրինա խոսկապաշտ լինեմ, բայց ոչ թե անառակ կրքերի պաշտող, բոր դու օրինապաշտ չլինես, ասո խոսքը սիրող չլինես, Աստված քեզ կսիրի, ով որ ինձ սիրի, իմ բոլոր պատվիրանները կկարդա ու կպահի, ամեն, և հայրն ու որդին անոր կսիրեն, և անորքով կգան ու անոր մեջ կբնակվեն, Աստված կենթանի տաճարում ա ուզում բնակվի, հին անած Քրիստոսակած սուրբ ու անարատ տաճարում, եթե Սողոմոնի տաճարում մեկ կուրք տեներ Աստված, նա երբեք չեր գա, փառքով չեր լեսնի, որտեղ սուրբ և անարատ Աստվածը փափագում ա սուրբ և անարատ տաճարում բնակվի, նա երբեք անարակի հետ մեկ մարմին չի լինի, ով սուրբ ոգով ծնվում ա, նշանվում ա Հիսուսի հետ, սիրելի քույրեր ու եղբայրներ, Աստծո սուրբ ոգու խմորը բերում ա քո մեջ ու կնիք ա դնում, քեզ պայման ու ժամանակ ա տալիս, դե ասում ա հարսնացու անառակությունները թող, հարսնացու անառակ աշխարհի պես խոսելը, հագնելը, ուտելը, խմելը, նայելը, գործելը, մտածելը թող, այն ատեն ես կհավանեմ քու գեղեցկությանը ու իմ կինը կդարձնեմ, իսկ եթե հարցնեմ ոչ, Փեսաջան, ես սիրում եմ իմ նախքին սիրեկաններին, դևերին, են դիվային թոթոլ հաճույքներին, ես ոնց զոհաբերեմ, իսկ քո հավատքը, եթե զոհաբերող գործեր չունենա, անառակ հավատքա, իսկ Աստված քո նման անառակի հետ մեկ մարմին չի դառնա, որտև Կորինթացի 6-ում գրված ա, ան որ անառակի շնացողի հետ կմեկանա, այդ այրն էլ շնացող պորնիկ կդառնա, իսկ ողբամ ձեր վրեն Հիսուս Քրիստոսը անառակներ ձեր պատճառով չի գա, իր սրբությունը ոտքի տակ չի տա, իսկ քո նման անառակի բաժինը դժողքի որով այնը կլինի, որտեղ քո հին տերն ա, մեղքով լի սատանան, հոն էլ դու կլաս, ում մար աշխատեր ես, ում իսկական կինը դարել ես գործերով, հոն էլ կլինի քու բաժինը, մեղ գործողը կքարոզեմ է թեման, մեղքի և սատանայի ծարայա, որտեղ քու տերն ա, դոլարի ոգիները, փարքի ոգիները, որովայնի որ գրամոլության ոգիները, որ փ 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
կուրքերի ետևից գնացիք, հոն էլ ձեր որ կրամոր սատանայի հետ կբնակվեք դժողքում։ Բայց որտեղ որ սուրբերի տերն ա և իրա հարսին սրբացրեց և անարատ դարձրեց, այդ հարսն էլ իր տիրոջ հետ կապրի երկնքում, ամեն ոչ թե մենակ անունով կենթանի, գործերով սուրբ ու անարատ հարսը, գործերով սուրբ Հիսուսի մոտ կգնա, անունով սուրբը, գործերով մեռածը սուրբ Քրիստոսն էլ ա անունով սուրբ լինելու, անունով աստվածապաշտ, բայց իրա ներքին տաճարում դևերին ա երկրպագում, պարզա, ուրեմն արթնացեք, թե այս քարոզները ձեզի խիստ չթվա, այն որ ասում ա սրտի ցավից կքարոզենք, մեղքեք, քույրեր, փրկությունը անատական ա, փրկությունը խմբակային չէ, երկրորդը որ ձեզ համոզում են մեկտեղ հավաքվելը մի թողեք, ում էդ անբարոյականների հետ էլ են մեկտեղ հավաքվում, գողերն էլ են մեկտեղ հավաքվում սխոտքի, հանցագործներն էլ սուրբերն էլ, հիմա ձեր մեջ ասա մեկ սուրբ կա, որտև Եբրայեցիների 10-ի համարը որ կրկնում է 23-ից 25-ը, գրված ա սուրբ մարդկանց հետ հավաքվեք, որ դուք էլ նրա սրբությունը ստանաք, ամեն։ Չէ որ սուրբերը կխոսան սրբությունից, հոտի սրբացման, հոտի ամեն բանում գրքի աղոթքի կյանքի մեջ խորացման և փրկության հարցերի մեջ են միշտ խոսում։ Քննեք, որ մի տարածք այցելել եմ, ստեղ նստածներդ շատ 15 հոգուն մոտ մարդիկ կա, որ մեկի տունն է մեկ է նստե անառակությունից, գողությունից, չարությունից, հենց մտերը ինչ էլ է, գիրք կարդում ես, որքան ես աղոթում, չես աղոթում, ամոթ քեզի ուրեմն, դու համար մեկ առաջի հանցանքն ես գործե, էդ պիտի լինի, մեղքի մեջ ես, հարցրա ոնց անեմ, որ ազատվեմ, հովիվը ուր որ գնում ա, հոտի սրբագործման գործը պետի առաջ տանի, դրա համար սուրբ հովիվների հետ որ շփվում ես, սրբանում ես, ինչպես մեր արտո ախպերները, չի ասում, որ ինձ էդ քայլես կփայլես, բայց էդ էս չէ, եթե սուրբ հովիվի հետ քայլես, կփայլես իրոք, որտեղ սուրբ աստվածն ա նրա մեջ բնակվում, ամեն։ Երանի արտավազդը սուրբ լինի, այդ խոսքը կատարվի իր վրա էլ, ամեն, բայց իրականից կատակ էր անում, բայց շատ ճիշտ բան ա իրականից, սուրբ հովիվի այդ քայլողը սրբանում ա, ամաչում ա, որ նրա ներկայության մեջ մեղսալի բառ ասի, ամաչում ա երեք հանդիմանեց այդ բառի համար, երեք հանդիմանեց այդ արարքի համար, երեք ամեն մի բառը ճակատին տվեց, որ հաջորդ անգամ ինչ գործի, այն մշղուկ մեղքը սուրբ հովիվը խոշորացնում ա, հանցանքա ներկայացնում մանուկի աչքին, որ վաղը խղճահարվի, էլ այդ մեղքը չգործի, հասկացաք ինչ ա մեկ տեղ հավաքվելը, տերարիստների է թե սուրբերի, անարագների, հավաքվենք տեսնենք ես քույրը ինչ ռազմերի մինի յուպկա հագե, որ վաղը ես ակնեմ, կոմիշ թանգանոս տատոյա արե, որ վաղը ես էլ գնամ այդ կլինիկան, ես էլ տատո անեմ, ըհը, ես էլ ա մեկ տեղ հավաքվել, կամ օլիֆրեմի դուխիները վաճառեմ, լավ տարածքա էլի, հավաքված ժողովուրդ են, հլը քննեք դու ինչի համար եք հավաքվե, մեռած եկեղեցում ես բաները կլնեն, կենթանի եկեղեցում կլինեն այն բաները իրականից, որը քեզ կտանի սրբության և խաղաղության, ամեն։ Քուրջան, մեկտեղ հավաքվելը չթողես, հովիվ հանդիպե, երկու ամիս չի եկեղեցի, քուրջան ասում ա ուր ես, ասում ա հոգսերի մեջ, դգուր գոնե վաղը հաղորդությունը, հարիդ հաղորդությունն ընդունա, ճաշա բաժանում էլի, ողբան վրետ հաղորդություն ընդունող քույրը եկեղեցուց մի օր չի բաժանվի, հաղորդությունը սարքել են մագնիս, գոնե որ չեն գալիս դրա խաթեր քաշեն բերեն, հաղորդություն է տենց հասարակ բան չի, ով որ անարժանաբար կընդունի ցավագեր կդառնա, նզով կիշնի նրա տան վրա, մատարտնացեք, հին մարդը ձեր վրայից անեք, Քրիստոս հագեք, նոր հաղորդություն ընդունեք, որտեղ հաղորդություն ընդունողը մնում ա Քրիստոսի մեջ և Քրիստոս տանոր մեջ, և ան որ Քրիստոսի մեջ ա նոր արարած ա, թոտերը ողորմի, ուրեմն սակայն քանի մանձեր ունիք Սարդիկեի մեջ, որ իրենց անդերձները չախտոտեցին և ճերմակներով պիտի պտտին ինձի հետ, քանզի արժանի են, և տեսեք Սարդիկեից մի անգամից տեղափոխվում ա Ֆիլադելֆիա, տեսեք որ կարող ա ձեր անունը ջնջի մեղ գործողներ, ովքեր
հաղթեն ավադարին մնան, նրանց անունը չի ջնջվի, բայց ովքեր ծրվեն, նրանց անունը արդեն Աստված կջնջի, որտեղ Մովսեսի դրվագում ասավ, ես իմ դեմ մեղ գործողների անունները կավերեմ, կջնջեմ, բայց Մովսես ջան, քո նման սուրբի անունը, որքան էլ խնդրես, չեմ ավրի, ամեն։ Հիմա տեսեք Ֆիլադելֆիայի վիճակը ոչ մի եկեղեցի չի քարոզում, որտեղ ոչ մի գրանցված, ծախված ների եկեղեցի չի օրդորի, որ հափշտակվող եկեղեցին կլինի Ֆիլադելֆիայի նման, մորթվող եկեղեցին Սարդիկեի, մորթվողներից լավերը կգան Ֆիլադելֆիա, կդառնան սուրբ և անարատ, մնացածը կմնան Լավոդիկեի վիճակին, որ գաղջա բերաններից փխսվելու վիճակն ունի, ամեն։ Ուրեմն ես երեք եկեղեցիներով ցույց եմ տալիս, ապականված, պղծված աղանդավորական ցանցերից վերջին օրերում մարդիկ կփախնեն սուրբ և անարատ, հոգիով ու ճշմարիտ աստվածաշնչով շարժվող, սուրբեր պատրաստող եկեղեցի, Հիսուս Քրիստոսով սրբազներից, Կորինթացից առաջի գլուխ, առաջի Կորինթացից 1-2-ը ինչ ասում, Հիսուս Քրիստոսով սրբվածներից, ծնվածներին, սուրբեր դառնալու կանչվածներից, ուրեմն փախեք այն եկեղեցիները, որ ծնում են սուրբեր, մեծացնում են սուրբեր Տեր Հիսուսի զորությամբ, չափահաս են դարձնում և տիրոջով կարգում են սարկավագներ ու երեցներ ու գնում են տիրոջ ցվրված ու հոյվանդ հոտը գայլերի ձեռքից հափշտակելու, պարզա, դա է տիրոջ Ֆիլադելֆիայի եկեղեցին։ Հիմա տեսեք, Ֆիլադելֆիայի մեջ եղած եկեղեցի հեշտակին գրե, այսպես կսես սուրբը, այն ճշմարիտը, որ Դավիթի բանալին ունի, որ կբանա օրդնությունն ու զորությունը, և մեկը չի կրնա գոցել, և կգոցե ու մեկը չի կրնա բանա, Աստված ա բացում, տեսեք ինչ ասում, գիտեմ քու գործերդ, ահա քու արջևդ բացված դուռը դրի, որ մեկը չի կրնա գոցել, վասնզի դու քիչ մը կարողություն ունիս, և իմ խոսքը պահեցիր, էդ իշքան ալացեցինք է, խոսքը պահելու համար, չի ասում դու քիչ մը կարողություն ունեցիր, ու իմ խոսքը ուրացար, լավ ծրեցիր, ընտիր, խախտեցիր սաղ կանոնները, դրա մարք է փրկություն եմ տալու, իմ խոսքը պահեցիր, քիչ մը կարողություն, ֆինանս, մարմնավոր պաշտպանություն համարյա չունեիր, բայց ես քեզ պաշտպանեցի, քիչ մը կարողություն ունեիր, ու իմ խոսքը սպայեցիր, ու իմ անունս չուրացար ների գրանցված կնիքի տակ մտնելով, ահա ես քեզի կուտամ սատանայի ժողով են եղողները, որոնք կսեն, թե իրեն գրիա են ու չեն, այս տանք ես լրիվ սատանի ժողովուրդ են համարվում, գրանցված, Քրիստոս քարոզող, աստվածաշուշ ցույց տվող հավատացյալներ են, որոնք կսեն, թե իրեն գրիա են ու չեն, հապա սատանայի ժողովուրդ, պարզա, եթե Հովհանեսի միջի Սուրբ Օքին չի վախեցե, ասի, որ ես ծախված հրիաները, հավատացյալները սատանայի ժողովուրդ են, որտեղ բոլոր աստվածաշնչից շեղված աղանները նույն Հովհանես դասում ների հիմնադրազն են, մեզան մեր հետեհին, մեզանից ծնվեցան, մեզանից դուրս եկան, բայց մեզ հետ չմնացին, ավետարանի հետ չմնացին, որովհետև ներեր և հակաքրիստոսի ոգի կար իրանց մեջ, ներեր էին, իրանց միջի ոգին տարավ փորի փողի փարքի հետևից և ծրվեցան աստվածաշնչից, ամեն։ Ուրեմն ինչ ասեմ, որովհետև որոնք կսեին, թե իրեն գրիա են ու չեն, ապա սուտ կխոսեն, և են մեկ էլ տեղն լսում սատանայի ժողովուրդ են, պիտի ստիպեմ զանոնք, որ գան ու երկրպագություն ունեն քու ոտքերուդ առջև, և գիտենան, թե ես քեզ սիրեցի, իսկ Աստվածում նա սիրում, և նա տիրոջ զորությամբ ըստ Հովհանես 4-ի ասում է, ասո բոլոր պատվիրանները կարդում ու պահում է, և հենց հայտնության սկզբի գլխի առաջնամասում գրված է, Երանի անոր, որ կկարդա ու կպահի այս գրքի մարգարեության բոլոր, չասում 10% խոսքերը, բոլոր, բայց ես իմի կարամ ասեմ, աղանդավորները ոչ թե 10% են պահում, աղանդավորները բացի մեղքից ուրիշ բան չեն անում, ամեն, լրիվ ա հեռացի աստվածաշնչը, բայց ցույց են տալիս, թե լրիվ իրենց խորամներում աստվածաշնչանա, ում են ցույց տալիս, մեռած դիակ հավատացյալներին, որոնք աստվածաշնչը շաբաթը մեկ կամ ամիսը մեկ կնայեն,
դրանց խապելը շատ էշտամ է։ Իս նրանք չեն կանա խապի լեցուն եղբայրներին, որոնք ամեն օր ու ամեն ժամ աստվածաշնչով են շփվում, թե ինտերնետներով, թե տունը նստած, ամենուրեք նրանք հեռու են համացանցի պղծություններից ու հեռուստացույցներից, կամ գործնեն, կամ գործի մեջ կլսեն, կամ գգան տունը կլսեն, կամ կկարդան և կաղոթեն։ Այս տեսակ հոգիներին հերետիկոսներ կանվանեն ու հպարտ ապստամ ծերակույտին։ Այո, թե սպղծված ծերակույտի դեմ հպարտ լինեմ, ասո դեմը խոնար զինվոր, համեն։ Որովհետև իմ ամբերությամբ խոսքը սպահեցիր բոլոր խոսքերը, որտեղ բոլոր խոսքերն էլ արժեք ունեն ու կարևոր են, ես ալ քեզ պիտի պահեմ փորձության ժամանակեն, որ պատրաստ է գալու բոլոր աշխարհին փորձելու, իսկ բոլոր աշխարհին փորձելու փորձությունը կլինի մեծ նեղություն, ամեն հափշտակությունից առաջ։ Ուրեմն Աստված ես Ֆիլադելֆիայի նման սուրբ և անարատ եկեղեցուն կհափշտակի փորձությունից առաջ, ամեն, կտանի և ների թագավորության մեջ կմնա այն եկեղեցին, թե ասումա դուք ասես հարուստ ես, Լավոդիկե արդեն, որ Սարդիկեից լավերը մաքրվան, զիբիլ կեղտոտ աշխարհը սիրող հավատացյալները մնացին ների թագավորության մեջ մորթվելու, որ սղոցով պիտի ձեռքերդ կտրի, մկրատներով կտրի, եթե կնիքը չընդունես, մատ արտնացեք սիրելի ժողովուրդ, միթե մեխներ քան քաղցրա։ Այն օր մեկին բացատրում եմ, թե սղոցով ոնց պիտի վարելիքի պես ոսկորները կտրի, ասում եմ վախենում եմ, մի պատմի, բա իմի չես վախենում, որ դու մեխ գործելով Հիսուսին այդ օրն ես գցում, ինսանում ես, այն ես ընձելու, դու Հիսուսին ես խաչել տալիս, կգա ժամանակը ոչ թե սիրով ստիպված Հիսուսը սուրբերին կտանա, ներն էլ քեզի կխաչի, հելավ, ները քո ոսկորները կփշրի, եղուներդ կքաշի, գլուխդ այնքան կսեղմի, մինչև ողնուղեղը դուրս գա, մի մտածեի ճակատիցդ կգիլի ու կպրզնես դու, ոչ, նա պիտի հարբի, այնքան պատրաստվածա, որ դավանափոխ անի քե, չի պարանց ասելու, չեն դնելու, պադաբար ճակատի չեն գրելու, նրանք ասելու են, որ սա գազանի թիվն ա, վերջ, պիտի ընդունես, չընդունիր չես աշխատի, չընդունիր աս չես կարա առնի, չընդունիր այս տաճար չես մտնի, չես երկրպագի, ամեն։ Եվ այն օր կարդում եմ հայտնության այդ գլուխը, գազանի պատկերը այսօր ների եկեղեցին ա, Քրիստոսի պատկերը, ով ա տալիս ժողովրդին, Քրիստոսի եկեղեցում գալիս ես, գրքիաղոտքի կյանքով Քրիստոսի պատկերն ընդունում ես, ամեն։ Նույն է այսօր, ով գնում ա գազանի հիմնած եկեղեցին, ազատ եվրոպական պղծված եկեղեցի, նույն պորնի գազանի պատկերն ա ստանում, ուրեմն գազանի պատկերի երկրպագել չի նշանակում մենակ արձանը կդնեն, շունչ ու հոգի կտակը երկրպագեն, պղծված կրոնավոր եկեղեցու անդամ դառնալը նույն ձև գազանի պատկերին երկրպագություն արդեն։ Հելով, ների եկեղեցի գնալը շեղված եվրոպական ազատ եկեղեցին, դա գազանի պատկերը կփոխանցի քե, և դու եթե տաճարում երկրպագում ես, արդեն դու սատանայի կնիքն ընդունած ես, արդեն սատանին ես երկրպագում, ամեն։ Կգա ժամանակը կասա դե կնիքն էլ դի ճակատիդ, նոր մտի եկեղեցի, երևի ժամանակ շատերը կարտնանան ու կփախչեն, ամեն։ Ուրեմն այսօր ժողովուրդ, սա կարևոր թեմա է, որ այսօրվա բոլոր եկեղեցու անդամները, դե ինձ ինչ եկեղեցին գրանցել են, դե ինձ ինչ իմ կողի քույրի կամ բարոյական ա, դե ինձ ինչ երեստ ինչա, այ ողբամ ձեր վրա, այ սիա հենց որ ձեզի մերցրել են ու ազատ դժողք են քշում, ոնց եթե եկեղեցու պետության ղեկավարը մի հատ անկանոն օրենք ա դնում, միտինգ են չէ կազմակերպում, եթե մեկի չսթափեցնում ա, գոնե եթե հնարավոր ա, չէ ասում են ես խաղը չկարցանք, էլի առաջ տանեին, այդպես էլ է հանդիմանեք ձեր երեսներին, որ թունավոր գինիները չխմցնեն մանուկներին ու սպանեն, և դուք նրանց այրան նաղորդ դառնաք։ Նույնը Մատթեոս 15:7-ին, ասնեմ առաջ, եսի շատ կարևոր կետեր ու երկար բացատրություն պահանջեց, Հիսուսի ժամանակ կարակ ասեք սադուկեցիներ, քանի տեսակի աստվածաշնչյան օղամներ կային, օրինականներ, Փարիսեցիներ, չէ, Հերոդեսյաներ, չգիտեմ դրանք ինչ էին քարոզում, բայց Հերոդեսի կողմից
ուղարկված աղաններ էին։ Եվ լեզիմ է 5-6 հատ էր, չէ, հետո Նիկոլայիդներ, Արիոսականներ, տարբեր տեսակի աղաններ զարգացան, որքան մոտիկացավ տիրոջ փրկության օրերը, այնքան ասում են ները չի կա ապստամբությունից առաջ։ Որ ապստամբություն? Հավատքի ապստամբություն, որ Եսայի մարգարեն ասում է, ապստամբեց իմ ժողովրդը իմ դեմ ու գնաց սատանայի հետևից։ Ուրեմն քանի կրոնները սատանայի հիմնած, մասոնական այդ հիմնած կրոնները չբազմանան ու շատանան, ները չի գա, որտև ները պետք է կրոնով միավորի բոլորին, իսկ եթե իր հիմնած կրոնը 98-99% չգրավի աշխարը, նա չի կարա ազգերը միավորի։ Ու հիմա տեսնում եք, որ մի ժամանակ եկեղեցին են ասում իմ փախեք գրանցվածներից, հիմա ասում են գրանցման մեջ ինչ կա, դելն ենք մեկ էլի, հայ իրար բսկտելուց ինչ կա, դելն ու գարը խառնենք իրար սպանենք ու պրզնենք, բղծվենք բոլորս, լնենք աշխարհիկ, ների խումբը ազատ տարածք կտան, ազատ եվրոներ կտան, լավ կլինի, օգնություններ կքա, կաճենք ու կբարգավաճենք, ինչի մեջ, մեղքի պղծության մեջ կաճես, եւ սրբությունը կվրընդվի դուս խորաններից, որ ների միակ փափագնատիկայա, որ ափշտակվող եկեղեցին, որ սուրբ ու անարատը պիտի լինի, որքան քիչ մնա, ինքը շատ հոգիների կմորթի մեծ նեղության մեջ։ Պարզա, այն ժամանակ ես կերած գիրացած խոզերին կրոնավոր կասի, եկեք, կերերեք, դե եկեք ու մորթվեք տանջամահ լինելով, արթնացեք, Հակոբոսն ասավ, կերակ, գիրացակ, դատապարտեցիք ձեզանից արդար սուրբերին, որ ձեզի հակառակ էին խոսում, ամեն։ Մատթեոս 15-րդ գլուխ 7-ից 9-ը, արդեն սրանք ավելի արագ կմեկնեմ, որտեղ բնաբանը հիմնող համարը շատ մանրակրկիտ է գալիս։ Կեղծավորներ, ես իրեն ասում, օրենքը կարամ ասեմ, Հիսուսից շատ կարդացող, օրենքը փաթաթում էին ձեռներին, գնում էին ճակատներին, վերջը ճակատանոցին սարքում, գրապանակներին անում ու հետները ցույցին տալիս, թե իրանք օրինապաշտ են, բայց այդ օրենքը պահող չէին, Հիսուսը տես բան չէր անում, բայց գործնականում, պահում էր և օրներ աճեցնում, ամեն։ Հայսօրվա լրիվ կրոնավորներ են, կեղծավորներ, աղեք մարգարեացավ ձեր վրա Եսային ուսավ, այս ժողովուրդը միայն շուրթերով, շրթունքներով զիսկը պատվե, բայց իր սիրտը հեռացած ու զատված է ինձ մե, ու պարապ տեղը, զուր տեղը զիսկը պաշտեն, մարդոց պատվիրած, բաները մարդկային դիվայինն է և սուրբ գրքին հակառակն է, մարդկային շնչավոր ես առասպելները քարոզում են որպես վարդապետական օրենքներ, ամեն։ Իսկ ինչ ա կատարվում դրանից հետո, 13-րդ գլխից ընթերցեմ, 13-ի 15-րդ գլուխը, Վասնզի այս ժողովուրդը, այս ժողովրդի սիրտը թանձրացավ, կարծրացավ, և իրենց ակաժներով ծանր լսեցին, ու իրենց աչքերը գոցեցին, որպեսի չլաթե աչքերով տեսնեն, ակաժներով լսեն ու սրտով իմանան ու սրտով դարձի գան ու ես զանոնք վժշկեմ, ինչ կկատարվի, անունով աստվածապաշտ, բայց գործերով մեռած դիակ եկեղեցում կշատանա մեղքն ու ցավերը, վաղաժամ մահերը, եվրոպական կրքերն ու հաճույքները անառակություններ, ամեն, Տերը կգարշի կհեռանա, կգրի անոնց վրայի քաբոտ, և դևերը ասում է դիվային կոցիններն ու մուրճերը առած, բոլոր զարդերն ու զարդարանքները կպշրեն, պարզա, ուրեմն ոնց ա կենթանի, եկեղեցին ճոխ, բասկաթորները փափուկ, ցմբոները դրած, երաժշտական ամեն գործիքները դրած, որ ցկ-ցկ ցնեն ժողովրդին, մարմնի կրքոտ երգեր երգեն, հոգևոր երգերը դիվային անառակ ռիթմի տակ երգեն, ու այս անմիջ ժողովուրդն էլ մարմինա, քաղցրա, տանումա, մեկի չէլ ընդ տկլոր աղջիկներ կանգնեցնեն բեմերի վրա ռեգլամի համար, ու վերջում արդեն պատկերացրեք ինչ ա լինում, որ հովիվն ագնում անառակությունների մեջ բհոտը իշկը լինի, ամեն, էս էր, իրենք ոչ թե Հիսուսին, հապա հորթին են երկրպագում, պարզա, գործերը ընտիրա, աստվածաշուն, չելի կրոնավոր գործերը կա, բեմերը ճող, անգամ պատերի վրա կգրեն ասո խոսքը, բայց պահող չեն, բայց որ գնում ես ովի ետ, ոչ
հոգիների զանազանության պարգև ունի, ոչ Աստծո խոսքով լեցունա, ոչ բժշկության պարգև ու շնոր ունի, ոչինչ չունի, ոչ մորուք ունի, ոչ երեսի փայլը ունի, ոչինչ չունի, մենա կանոն ունի, թե կենթանի է, գիրքնա ձեռը, արդեն գիրտել են մի կողմ գցե, iPad-ներով ու հեռախոսներով են քարոզում, պարզա, ինչ է լավ, ընտիրա, քրիստոնյա է կոչվում, Եհովայա ես պաշտամունքի ղեկավարի անունը, բայց եթե հոգու աչքերով քննում ենք, հորտն անդե անշունչ կագնաց, ինչ կատարվավ կերան խման ելան այլասերված բաներ անելու, բայց դրա վերջը ուր տարավ հորթի պաշտամունքի, որ մարդկային էր, շնչավորն էր, Ահարոնի և ժողովրդի հորինված էր, ոչ թե Սուրբ գրայինը, հորթին տեսան, Աստված ոչ մի տեսիլ ցույց չտվեց, որ նրա նմանը չշինեն ու պաշտեն, դրա համար ասա ժողովուրդ, հլը գնա քննի ես հովիվդ ունի պարգև, իմաստություն, հանճար, գրքի կյանք ունի, մտի նրա ընտանիքը, մտնայիք նրա աղջիկի հագուստը, նրա կնոջ հագուստը, նրա վերու դիրը, ուտել խմելը, երկու երեք օր մնաս ընդե ամեն ինչ բաց կլինի քո համար, ամեն, իսկ այսօր հովիվներին տունը փակ դռների օրա, ոչ ոք իրավունք չունի, հովիվը զբաղված է, ծանրաբեռնված է, հովիվ ամենաշատը, ժամանակ իր գարներին պտի տա, տունը մնալու ժամանակ պիտի չունենա, շատ անգամ օրնան ասում է, այ քո տունը շինվի, տունն էլ ես, բայց տունը չես, ամեն, չոբանը մեր լեզվով ասած, գարների հովիվը առավոտ վեցից ում հետա, ում է դա տանջվում, ում է տևից ավազում, ուրա գնում, ուրա հաստում, վերջում գալիս ալը խելք միտք է, եկե կնոջ կողքին պարկած, մտածում են գարը տենաս տոշտի տուն ասավ, թե չէ։ Բայ ես որա ձեր հովիվները, գոնե մի անգամ ձեզի այցելել են, չէ։ Ձեր վիճակի ստեղյակ են, չէ, այ ողպան ձեր վրեն, դպարզ արդեն էսի, ների հովիվնա։ Հիմա Իսուսի խոսքը չի կատարվում, որ նրանք մենակ շուրթերով են, քույրիկ ջան ասում, բայց որ ընկար, հետևիցդ գալող չեն, սովածը չկերակրի, հիվանդը չբժշկեցի, եզիկ էլ 34, մեկից 10 կարդացեք, տկարին չզորացրիք, հիվանդին չբժշկեցիք, մոլորվածին ետ չբերեցիք, եւ ի մոտը ցիրուցան ելավ, դու մենակ ձեր որովայնի չափսը լայնացրիք, կերակ, գիրացակ, պարարտացակ մորթվելու համար, ամեն, այսօր շատերը հովվությունը որոշել են, որ իրոք արծաթապաշտությունը, արծաթդիզեն, ինչպես Պողոս ասում, ամեն չարիքի արմատը արծաթասիրությունն է, ոմանք շատերը ազնատուր եղան և նավաբեկություն կրեցին, ամեն, իսկ համ պարզ էլ ոնց բացատրի Սուրբ Հոգին, առաջի Տիմոթեոս 6-րդ գլուխ 3-ից 5, դուք չունեք գիրք, սիրելի Աստծո ժողովուրդ, դուք չունեք հոգու աչքեր, լավ իմ Աստված աշնչում է մենակ էսի գրած, որ ամեն հոգու մի հավատացեք, հոգիները փորձեցեք, իրոք Աստուց են, իրոք Աստծո հոգով են, իրոք Աստված աշնչան քեզ կխոսեն, ուրեմն, ինչ ասում, թե ինչ վարկագից կունենա վարսկան հովիվը, պարս կարանք բացենք և ստուգենք, եթե մեկը գա ու ուրիշ կերպ ավետարան քարոզի ձեզի, են ավետարանը, որ Իսուսնա քարոզ է, Պողոսը, Պետրոսը, դե ասում է, գիտես ինչ, ինչպես ես մի աղանդ կա, որ չեմ ուզում անվանական խոսեմ, որ ասում է, հավաքվան իրաց ծերերի մեռնելուց հետո, ինձ իրանց վարդապետական գրքի առաջ էջին էլ կա, որոշեցին, որ փոխեն այդ ծերի վարդապետությունը, խոսքի ասեցին, ուղեղը թափած այել է, էլի շատ մոլերանդ այել է, կարելի է փոխել, ծռել և ուսուսման ծրագրի միջից հանել, որոշ էական կարևոր բաներ, որը վերաբերվում է եկեղեցու պրակտիկ փորձին, քարոզեք սրբություն, բայց ճամփա ցույց մի տվեք, մոլորված կարեն չեն գտնի, քարոզեք բժշկություն, բժշկության աղոտ կարեք, օրեր տրեք, հայտարարեք, բայց հիվանդ չկա բուժվող, աղոթում են հիվանդները սկորիով ասցնում են հիվանդանոց, այ քեզի աղոտ զորություն, սրանք նման են այն սկիվա քահանայի ինքնակոչ որդիներին, որոնք աղոթեցին, որ դիվահարը բուժվեր, դևն էլ պատառոտեց աղոթողներին, բարզա, նայ ողպամ ձեր վրեն, լավ բժշկության աղոտ կա, բայց մե բուժվող կա,
որ այդ հիվանդը բուժում էլ բացարձակապես մորնում է հիվանդանոցը։ Այդ դևն էլ կարա բուժման, եստեղից անի են մեկ էլ հարվածը տա։ Կատարյալ, որ միշտ եթե այդ հիվանդը հիվանդանում է, կանչում է իր սուրբ եկեղեցու երեցին, երեցը գալիս է, քննում է, մեղքը լուսաբանում է, աղոթում է, հիվանդը բուժում է, ամեն օր ուժամ անգամ հեռախոսով ստից Ամերիկա, Եվրոպա, Գերմանիա կամ Հայաստանի մի գավառ։ Հա իսկական օծություն այս է անում, ամեն։ Հա իսկական հովի հոտը Ատիկայա, որ երբ մեղք գործես, ծածուկում շալվարը տունը լասինան քաքնես, կքաշ եկեղեցի կհանես, տունը քաքնես մի կոպալ գլխիդ, կզանգես, կասես հովիվ ջան, պրիստուպս բռնել չի թողում, կասեմ քույրիկ ջան, շորերը, տատելը, դա վերջ, անալիս կա, դե ինչ անեմ, երկու ժամ լասինա եմ հագել, հետո հետ կլինի, երկու ժամ շնացողի կերպարանքով եմ մանիկե, շնացիր եմ, ֆրֆրացիր եմ բանը, փողոցները, բե ես մեղավոր եմ, արդեն հաջորդ անգամին, որ մարմնի տա ծիծում, սպանեն չես անի, իսկ եթե մի հատ էլ կոնես, ընես դաժանը կուտես, որ մահդ կտենաս, հիմի կասա կամ մահդ կամ լասինատ, արդեն ուզես թե չուզես, մեր նման կեղտին, որի տես ծեցի, մենք երբեք իս ադամի սերունդը, այդ պղծված ադամի հանդեպ չենք չարանա, ու նրա մեղսալի կրքերը չենք անտեսի, պարզա, ես ամենապիղսն եմ, այդ ճամփին էլ վարժված եմ, ես ին նման կեղտին, որի տես ծեցելով ա բերե, էլ ուր մնաս ծեցի, ամեն։ Ուրեմն եթե մեկ ուրիշ կեր բան սովրեցնե, ու մտիկ չնե մեր Տերոջ Իսուս Քրիստոսի ողջամիտ, ողջ, ընտիր, սուրբ անարատ խոսքերին, առողջ անթերի խոսքերին, ողջամիտ խոսքերին եւ այն վարդապետությանը, որ Աստված պաշտության համաձայն է, այսպիսին հպարտացած է, ների խումբնա, ների հոտնա, ների նշանակած հովիվնա, ամեն, որ ասում է, գիտես, այդ խոսքն այդքան էլ կարևոր չէ, գիրը կսպանե, շնորհքը կապրեստե, ողպան վրետ, ուրեմն Հիսուսի օրենքը սպանողա, որ գիրը կսպանա, պահիր, որ ապրես այդ գիրը, ոչ թե մերի ես քո միջի սպահեմ շնորհքի գիրը, որ գիրը կսպանի, Աստծո խոսքը կսպանի, բն չես կարդում, եւ անմիտ տխմար հավատացյալներ, ալելույա, ալելույա, այլ գիր կարդալ պետք չի, թողեք թո մեռնի Հիսուսը ձեր գոմ սրտում, մատ արթնացեք եւ դիվային մեգնություններին ականջ մի տվեք, Պետրոսը դրա համար էլ ասե, որ տգետներն ու անգրագետները Պողոսի գրած խոսքերը ծուռը կմեգնեն իրենց անձի կորուստի համար, այսպիսին նպարտածած է, ու բանմը չի գիտեր, ապավեճերով ու հակառակություններով ախտացած է, որոս մեկ առաջանան, նախանց, կրիվ, հայություններ, գեշկասկածներ, մտքով ապականված ու ճշմարտություն են հեռացած մարդոն ձերաբանություններ, որոնք Աստված պաշտությունը շահա վաճառություն կսեպեն, եւ դու այդպիսիններից փախեք, ամեն, փախեք այն մարդկանցից, որ տենում եք խոսքը խարդախում են, փախեք երու որքան կարաք ու փնտրեք, գտեք սուրբ եկեղեցի, անունով կենթանի, գործերով էլ կենթանի, լրիվ Աստվածաշնչան, որ ասում է այսպես կսի Աստվածաշնչը, ամեն։ Նաև եթե քննում ենք սուտ վարդապետների թեման, առաջիտի Մեթեոս 4-րդ գլուխ 1-ից 2-ը, սա մարգարեություն է, պետք չէ զարմանանք, Պետրոսի թուղթն էլ ասե, որ գիցեք, որ սուտ մարգարեներ եղել են բոլոր ինոխտի դարաշրջանում, պարտադիր սուտ վարդապետներ շատ կգան ձեր մոտ, ամեն, ամեն օգումի հավատացեք, հոգիներին քննեք, իրոք Աստուծա, պարզա, հիմա տեսեք 4-րդ գլուխ 1-ից 2-ը ինչ ասում, հոգին հայտնի կսե, հայտնի պարզ, որ պիտի լինի այս բանը, վերջին ատենները մեկ քանիները հավատքեն պիտի ապստամբին և մոլորեցուցիչ ոգիներու և դևերու ուսմունքներու ուշադրություն պիտի ենեն, շատերը էսի կախարդական մեկնիշներն ասում են, էսի վհուգներն են, ոչ, վհուգները երբեք եկեղեցու մեջ գործ չեն ունենա, սա խոսում այն վարսկան հովիվներին, որ դիվային ուսմունք ընդունեն Եվրոպայի դևից, կրոնավոր պորնիկից, և կբերեն Աստվածաշնչին դուրս կանեն ու իրենց դիվային օրենքները կդնեն, Հակոբոս 3:10-ն ինչ ասում, ինչ էշ երկրավորա շնչավորա դևերից բերվածա, ինչ Աստվածաշնչին հակառակ այդ հովի մեջ քարոշչությունը, դևնա քարոզում, ամեն,
չի կարա Սուրբ Հոգով լեցուն քարոզի չէ, որ արդեն քարոզի չա կարգվե կամ հովիվը շփոթվի ու ասի, որ կարելի է մինի յուբկա հագնել, սիրելի քույրեր, սա շփոթմունքի հարց չի, կարելի է անառակություն անել, կարելի է Աստված սրտերին անայում, վերջը, սա գիտակցված, պատրաստված, մշակված թեմաներ են, պարզա։ Սուրբ Հոգով լեցուն հովիվը անգամ բարի սայթակում չի ունենա, հովիվը ին անած Քրիստոս ակած, նրա միջին ամեն մի բառը ծանրակշիր քննում, ստուգում է նոր հովիվի բերանից բացաթողում, ամեն։ Անարժանս լավակ սարկավագա, չէ, բայց համայրա չկա ավելնորդ բառ, կան բծիկներ, որը պետք է Քրիստոսը հագնես նոր, կատարյալ լինես, զորանաս, հաստատվես ու հիմնվես, ամեն։ Ամեն։ Ուրեմն ստախոսների կեղծավորության, տենում ես կեղծավորը, ով հարուստա նրան չի հանդիմանում, չէ, ով փող շատատարիս նրան գովերգում է, նրա մեղքը կասա, դե քույրիկ մի դատա, ինի մեր լավ քույրիկն է, ոչ, օրենքը հավասարա բոլորի համար, հարուստ թե աղքատ, բարզա կեղծավորների, ստախոսների կեղծավորությամբ, ստախոս, տեսնում ես ամեն ատեն խոսքը փոփոխական է, ստե ուրիշ բանա քարոզում են, դե ուրիշ բան, այս մարդի մեջ ստի օրզա հոգին է, ոգին, ան ստի և սատանայի ծառայը, ամեն։ Որոնց խշմտանքը խանձված է, մեղքը ջրի պես կխմեն, աշխարհի լկտի բարեր կօգտագործեն, ինչ անվայել բարեր ասես շուրթերին կկպնի, խնձված է, չի գործում, ինչպես անապաշխար մարդու խշմտանքն է խանձված, ամեն։ Որտեվ չկա Սուրբ Հոգին, որ դրան հանդիմանի, ասես ինչ ես խոսում, այ անմիտ։ Ստախոսների կեղծավորության, որոնց խշմտանքը խանձված է, որոնք ամուսնանալն էլ պիտի արգելեն և այնպիսի բաներ պիտի անեն, որ քրիստոնեությանը վայել չամեն։ Շփվի հովի հետ, երկուսից երեք ժամ, հաց տե, վերջը մի օր անցկացրա հովի հետ, դիմակը լրիվ կբացվի, չի կարա, նրա տունը այցելի, հիմա լնի, դևերը մի հատ բան կսարքեն երեխեքի և կնոջ միջոցով, այցելի ութո ինքը տեսնի, այդ հովիվը այդ տան մեջ է, ինչ ձևա իրան պահում, ամեն։ Կարող է կինը տկարանել, դե կինը տկարանոթ է, բայց հովի դրսևորումը ո՞նց է, խնդրում է, աղոթում է և դևերը հեռացնում են այդ մարդուց, ամեն։ Չէ որ կրագները պետք է ցույց տան, թե ով է նա, անուն ունի կենթանի է, բայց գործերով էլ զոհաբերող սիրտ ունի, չէ որ Հակոբոս ասավ, քո հավատքը առանց գործերի մեռած է, հավատքը զոհաբերող գործերով կատարելության կհասնի, ամեն։ Աբրահամը չէ որ հավատաց ձրի արդարացավ և նրա որդու զոհաբերությամբ ամենա թանկագին կուրքը սատանան ասել էր, որ Իսահակն է, եթե ատիկա տվեց ամեն ինչը կտա, ասավ տիրոջ տվածը անմնացորդ խաղաղությամբ պիտի տանք տիրոջ, ամեն, տերը տվեց, տերն էլ թո տանի, իր անունը օրդնյալ լինի, նա կարա մոխիրից Իսահակ ետ տա, որտև նա ստախոս չէ, ասի Իսահակով սերունդ կտամ, չէ, ամեն, երկու բան կա, որ նա չի կարա խափի և նա հրաշագործ է, եթե մեռնի էլ հարություն տվողը տերն, ամեն։ Ուրեմն ասո տվածը ասո խաղաղության սրբության համար պարտավոր է սպիտալ, հաղթելու համար պետք է ազնվել, ապրելու համար պետք է մեռնել, ամեն ինչը ստանալու համար պիտի տաս մարմնին պատկանող ամեն ինչը, որ դևը խորտակվի ու տերը փառավորվի, ամեն։ Հաջորդ համարը, երկրորդ Տիմոթեոս, ախար մի քանի տեղերա գրած, Աստծո ժողովուրդ, չեն կարդում ժողովուրդ, ընձել մի լսեք, վեկալեք Աստվածաշունչը, գիշերցերեք կարդացեք, կփախնեք կրոնից, գիրքը վեկալեք, ասա Տեր, ինձ ցույց տու, ինչպես անարժանից ցույց տվեց մեկ ասող չկար, ձեզ էլ ցույց կտա, այս խորագետ, այս դիվահար հովիվները ամենաառաջինը Գողիաթի նման սուրն են տանում, փղշտացիները սրերը հավաքել էին, որ թշնամու դեմ կռվելու գործիք չունենան, իսկ Դավիթն ինչ արավ, գնաց Գողիաթի վիզը կտրեց, խոսքի ուժովը հաղթեց, սուրը բերեց, ետ վերադարձեց խորան, ամեն։
Սատանան այսօր գիստն ա տարե ձեր ձեռքից, որ չկարա կռվեք նրա հետ, համ սուրն էր տարե, համ էլ դարբիններին էին հավաքել տարե, որ մեկը չկար այս ենց իմ նման սուր շինող դարբնի գործ կատարի, ամեն, որ սուրը վեկալի և Գողիաթի վիզը կտրի։ Հասկացաք, այսօր ձեզ խափել են, թմրեցրել ու քնցրել են, որ իրականից դու էլ չկարողանաք կռվեք Գողիաթներին։ Ուշադիր ինչ ա ասում Պողոսը Տիմոթեոսին. «Խոսքը կարոզե, մտադրությամբ գործիդ պարապե ատենեն և ատենեն դուրս, երբ կժամանակ կգտնես գրքի պարամունք արա. Աղոթքի պարամունք ուր կետաս գիր կաղոթ, երբ փառաբանություն վերջ, ավել բանը քեզի հարիր չէ, Տիմոթեոս. Խոսքը քարոզե, մտադրությամբ գրքիդ պարապե, ատենին և ատենեն դուրս, հանդիման է, չընդունեց, սաստ է, խիստ հանդիման է, եթե ոչ դուրս անամեն, չխննայես ոչ մի բորոդվացի, որ հոտը մնա քիչ, բայց որակով ու զորավոր, ամեն. Սաստ է օրդոր է ամենայն երկայն ամտությամբ, համբերելով, ներեղություն ա խնդրում, ասեմ աղբեր մի ամիս ժամանակ դու, Տերը օրհնի, ոչ ոք իրավունք չունի ասի եղբայրին չես տալիս, քե չեմ տվե, վիրդ չեմ տվե մանուկ ժամանակ, հիմա դժվար ա աճում ես քույրը, քո ի՞նչ գործն ա, պատասխանատվությունը իմ վրա ա, ես եմ քննում ես մարդու հոգևոր ասակը, քո ի՞նչ գործն ա, թե գոզ ես եկեղեցում չկա այդպես բան, հովիվը եթե որոշում է այդ քույրը պիտի մի ամիս էլ մնա, այդ կուրքի հետ, այդ շորի հետ, ոչինչ, պիտի սիրով տանենք իր հատակարությունը, Տերը տենում ա, չի հեռանա մեզանից, բայց եթե երկար ժամանակ նա գայթակղություն դառնա, արդեն պետք է իրան զրո դասարանի չեսնենք, ամեն, սարերում տաշենք, տեսնենք իր նպատակը, եթե չի փոխվում, ուրեմն պղծել և ապականել նա, ամեն, ուրեմն Վասնզի, ժամանակ պիտի գա հենց հիմա է, այսի, որ ողջամիտ վարդապետությանը պիտի չամփերեն շատերը, հապա հաճելի բաներ, մեղսալի, լկտի հաճույքներ, քարոզող հավատք պետի լսեն, հաճելի բաներ լսելու մարմաջով, մարմաջը անասնական ցանկությունը, անասնական այդ կրքեր արտադրող հավատք, անասնական այդ մեղքեր թույլատվող հավատք, լկտի անբարոյականություն, անբարո շորեր հագնող հավատքը լսեն, դե, մարմաջով իրես ցանկությունների, մարմնի ցանկությունը լաբան կլինի, շնություն, պորնկություն, գողություն, ստուպություն, իրես ցանկությունը թույլատրվող վարդապետներ պիտի դիզեն իրենց և ճշմարտությունը իշներ ասո խոսքը, ճշմարտությունից ակաժները պիտի փագեն, չկարդան, չենք ուզում լսենք, և առասպելներու, որ մարդկային շնչավոր հիմքեր ունի, հորթնա, Եհովան չէ, առասպելներու ետև է գնալով պիտի մոլորվեն, կատարված ա, անուն ունեն կենթանի են, քրիստոնյա են, բայց հորթին են երկրպագում, անուն ունեն Եհովայի ժողովուրդ են, հորթի բոլորն են ֆռում, ամեն, այսօր չի կատարվե, անունով կենթանի են, աստվածաշունչ ունեն փոշին դրած, կամ պահարանումը ծասկած, կամ գլխի տակը դրած, բայց չի կարդում, պարզա, ումնա պետք է ունենալը, աստվածաշունչը ներսի մարդու դեմը դրած պահամ միշտ, գիշեր ու ցերեկ կարդա, ամեն, այսօր կատարված է, բայց Պողոսն ասում է, դու անկեփախ է, գնա ճշմարտության, արդարության, խաղաղության ու սրբության ետևից, ամեն, անոնց այդ որոնք հոգեով ու ճշմարտությունով Աստված կպաշտեն, հաջորդ համարը արդեն գնաց Եսայի մարգարեություն, հավատացեք, որ իրականից որպես վերջնաբան, ինչի եմ հենց ին ուղտից և նոր ուղտից համարները բերում, որ դու տեսնեք ամեն դարաշրջանի Աստված նույնն ա, միշտ ասել ա սուրբերն են ժառանգելու երկինքը, միշտ ասել ա դրսվանց եղած Աստված պաշտությունը գարշելի ա Աստծուն, չի խուսափում նրանից անեսնու չարիքը, բայց ցավոք սրտի շատ քչերն են հավատում և ընդունում, որ իրականից Աստված պաշտությունը կեղծ ձևի կատարելուց դաժան վաղաժան մահեր ու ցավեր են ստանալու, ամեն, արդեն ասեցի, որ օրենքի 28-րդ գլուխն ասում ա, որ այս անիստերը կքան կթավեմ վրետ, որ բնաջինջ լինես իմ անունը հայոյելուց, դա թարես, ամեն, առաջի գլուխ Եսայի, մեկի, առաջի գլուխ 2-7-ը, տեսեք, ասու ժողովուրդը ապստամբել էին ասու դեմ, լսեցեք ով երկինք, և ականջ դիրով երկիր, որովհետև Եհովան է խոսում, ես զավակներ մեծնի, մեծացրի ու բարձրացրի, օրհնեցի, զորացրի,
Բայց նրանք ապստամբեցին ինձ դեմ։ Ինչ է ապստամբը, որ ասում եմ զավակս ես բանում, չեմ անում, սա ապստամբության ոգի է, ես գտնում եմ, էդի պետ չէ, դու ինձ մի ասա, թե ես ինչ պիտի անեմ, այ խոր եմ եսը, այդ եսն է ամենամեծ ապստամբը, որ քեզ էլ է ապստամբ սարքում, ամեն։ Ուրեմն Աստծո խոսքը թողը լա ճշմարիտ, ես ու դու սուտ, եթե ես խոսք եմ կարդում դողը, վայ ասա Տեր ջան, ով սյայի նման ներա, ուր են ասրեմ մեզ ես չար այրերը, ամեն, ովը հովիվը, որ դու հովի շատ, Աստծո խոսքի շատ հովին սիրես, նզովի էդ հովիվը, որ քեզի կմղա մեղքին, ու կասի ես ճիշտ Աստծո խոսքը սուտ, ես հովիվը նզովյալա, եւ Պողոսի ասած նզովքը, որով որ կգա ուրիշ բան կքարոզեն, նզովյալ լինի, անոր հոտի եւ նրա ընտանիքի վրա հանգչացա, նրա ընտանիքը ցավագեր կլինի, նրա տնից անեցքն ու ցավերը վաղաժամ մահերը չեն հեռանա, մեղք են, բայց իրանք անեցքի ճանապարհն են, բռնե ու ապստամբել են, հսկա օհարկու ասու դեմ, ապստամբներ են, եզը ճանաչում է իր տիրոջը, Էշ իր տիրոջ մսուրը, բայց Իսրայելը չի ճանաչում, իմ ժողովուրդը չի իմանում ինձ։ Բայց իրա ժողովուրդն է, անունով կենթանի է, աստվածաշունչ է կարդում, բայց չի պահում, ինքն իրեն է խաբում, երկու բար կարդում է, որ եթե եկեղեցի հովիվին ասա, գիրք եմ կարդացե, աստվածաշունչը կե, Սմիթի շկսի այնքան կարդա, մինչև մարմնիդ մասնիկը դառնա, սեղան նստելուց խոսի քո հետ, ճանապարհ գնալուց որդիներիդ պատմի, ուր որ կգնաս թեման բաց, եթե չբացիր պետք է պխտություն խոսեն ակաժներդ լսի, դու բաց ու սրբություն քարոզա, որ մի ժամանակ այս բերանիցը պխտությունն է ժայթքում, ու դու կտենաս ոնց ցավերից կբժշկվես եւ ախտերը կեռանան ու անեսքը կքանդվի քոտրիցը, ես ականջով ու աչքերով ինչ մտավ, բերանիցը տետա դուրս գալու, եթե առավոտյան կանուխ երկնային մանանանա մտե, գիշ առավոտ մինչև կեսօր դա էլ հոսելու է, պխծությունը մտավ էդ օր անխաղություն ու կեղտեր են հոսելու, քննեք, առավոտյան կանուխ ել ու ասո դրանդիների պես մոտը սպասի, թե ինչ ա տալու հեսօր քեզի, ասում է Տեր Եհովան ինձ արթնացնում է, դու զանգ մի դի, աղոտկար Աստված կհանի, Տեր Եհովան ինձ կարթնացներ, եւ արթնացնում էր իմ ակաժները, որ լսեի ու սովորեի աշակերտի պես, ամեն, վայ մեղավոր ազգին, անօրինեությունով, մեղքով ծանրացած ժողովուրդ, այսօրվա բոլոր աղամները մեղքի տիղմի մեջ սկած են, ասում ես ձեր մեջ սուրբ կխոսում, եղբայր մեղ մի գործի, սուրբ, էդ ինչ անտիկվար բանի մասին ես խոսում, սրբությունը ծաղրվում, ամեն, որ սրբությունը պետի թակավորեր եւ ասեր տե ենք եղբայրն արդեն ասետ կա գտնակետին, մենք էլ որ վազնենք կասնենք Պողոսին, ամեն, նմանվեք ինձի, ինչպես ես արդեն նման եմ, ոնց եմ նման, թաղեր եմ ընձի Քրիստոս եմ ապրել, ամեն, անարգանքի գերեզմանոցում կուզես թաղվենք, չէ, դե չես ակնի սրբություն, փրկություն տել հարցական, ամեն, եսըդ մեռնի, ով որ իրանձը սիրի կկորի, ով որ իրանձը ածի ու թաղի անարգանքի գերեզմանոցում կփրկվի, կհագնի Քրիստոսը, հագցերողը Տերն է, եւ նրա մոտ աչառություն չկա, ամեն, վայ մեղավոր ազգին, անօրինությունով ծանրացած ժողովուրդ, չարագործների սերունդ, ապականից զավագներ, թող տվին տիրոջը, անարգեցին Իսրայելի սուրբին, ետ քաշվեցին, թող տվին ապստամբին, առամարեցին նրա խոսքը, Հիսուսն ասավ, ես չէ, որ ձեզ կդատեմ, այս խոսքը, որ ասել եմ, դու անարգել եք ու մերժերեք, սա ձեզ արդեն դատել է, հիմա էլ է դատել, վերջին օրն էլ կդատի, որովհետև մեկ օր Աստված ասում է Պողոսի բերանով, պիտի բոլոր մարդկանց գործերը քննի ու դատի իմ քարոզած ավետարանի համար, ավետարանը պիտի դնաստե ու գործերդ քննի, անցար գրկով է, մի խոսք ես ծրել, մնացիրը դե, նրանց քո դատաստանը կորոշենք, ամեն, կամ մի բառ ես ծրել, կամ հարուր, մեկա, կամ միթա պես շնացե, կամ հարուր անգամ, շնացող ես համարվում, ամեն,
ոչ թե այսի խիստա հենց ասու այդ խստությունը ցույց տալու համար, եթե դու մի մեղքի համար, եթե ոստաս քե փրկություն տա, դու 10-ն էլ կգործես, դե կոսես կարևոր է մեկը թողումա, մեկը թողուղին կամ ուզեմ 10-ն էլ կասկաստի, ամեն, դրա համար դու պետք է իմանաս, որ մի մեղքի վարձնելը մահը, որ ինչքան սայթակես, վերջում հասնես այդ մի մեղք գործելուն, վերջում էլ դա դուրս վռնդես եւ Սուրբ Անարատ տաճար դառնաս, որ Սուրբ Անարատ հայրը գա Սուրբ Անարատ տաճարում բնակվի ու գործի, ամեն։ Ձերել որտեղին կարելի է զարկել ապստամբներ, տեսեք ապստամբելու մարա ցավերը թափևրները, ոչ միտեղ գրված չէ սրբության համար ցավեր կթափեմ իմ զավակների գլխին, եթե մենակ սատանան կարողանա այդպես բան, բայց սատանան էլ կթողա իր զավակը սուրբ լինի, որը լինի արդեն սատանան իր այդ գործ չունի, ամեն, կփախչի նրանից։ Ուրեմն ձերել որտեղին զարկեմ ով ապստամներ, որ ապստամբություն եք ավելացնում, մի մեղքի քիչա վաղը ավելին եք անում, ուրիշ մեղք եք գործում, փոխանակ Հիսուսին նմանվեք, պղծված Սոդոմին եք նմանվում, բոլոր գլուխը հիվանդ է, բոլոր սիրտը նվաղել է, ոտքի տաթից մինչև գլուխը ոչ տեղ չկա նրա վրա, հարվածներ, վերքեր, շարավալի խոցեր, չեն մաքրվում, չեն կապվում և չեն բժշկվում, ինչ հիմար ասու դեմը ապստամ զավակ դառնալու համար, անուն ունենալու թե կենթանի եմ, պղծված գործերով Հիսուսին հայոյանք բերելու համար, ամեն, դրա համար պտի բնաջնջվի ասում սերունդդ, եթե չապ աշխարես, գոնե ասո հայոյանքը կտրվի երկրից, պարզա, Եսայի 30-ը նույնն այ ամեն դարում 8-րդ խոսքից, վայ ասում այդ մեղավորներին, ապստամբ են և ինչա իրանց անելիքը, քննեք ես բաները ձեր եկեղեցում կա, եթե չկա ուրեմն սուրբա, արդ գնա Եսայի այս գրիր և նրանց համար տախտակի վրա և գրքի վրա նշանակիր և դա մնա հետին օրերի համար վկայություն մինչև հավիտյան, ինչը, որովհետև դա մի ապստամբ ժողովուրդ է, դե մենտեղ ով խոսքը առահամարում ապստամբ ների ժողովուրդ է դառնում, ով ապստամբ է ասո դեմը, սատանան, ինչա դարձե հակա Քրիստոս, ասո խոսքի հակառակ քարոզիչը հակա Քրիստոսի և ների ոգին ունի, ասո խոսքին հակառակ եկեղեցի հաճախողը հակա Քրիստոսի ների եկեղեցին հաճախում, ամեն, ընդդիցերը ստանում է իր օրհնությունները, ցավերը ու չարիքները և նզովքը իր վրա, պարզա, ասո խոսքին համեմատ ասո եկեղեցի գնացողը այնտեղից կստանա սրբություն, բժշկություն, փրկություն, ամեն, ընդրեք, պարզ և համառ, ուրեմն ստախոսի որդիք առաջինը սուտը, վայ մերաս մինչև ասային երորդ հարգը, բթաղումը դիեթա էլ է խաբար չեն, այմ արդ ասա հոգնա, շունչը սկտր, չէ մերա, մերա վարավ էլ յուաղոտքորը վերի վարավ, չի հասկնում, որ սուտը սուտա խենեքը անում, կատակը անում, իմաստության պասում թե անիմաստ մեղկա գործում, ասում ա հրտինքը սելով էր գետի նման էր, այն մարդ ասա կոթիլ կոթիլ էր էթում, գետ աստատ չի հոսի քովրայից, կոթիլ կոթիլ կոսի, ուրեմն սովոր եք ստի, ու խեղ կատակելով եք սուտ ասում, ծաղրելով եք սուտ ասում, սուտը սուտա, բարկությունը բարկությունա, տիրոս ծառան չի բարկանում, հապա հեզա հոգի ա լինում, ամենուններով ողջը պող, ամեն, ստախոսի որդիք, որդիք, որոնք չեն ուզում լսել տիրոջ օրենքը, խոսք ասում եմ կարդաս, եպիսկոպոստերով հանդիպել էին, որ մի բան պտի բացատրի բժշկության թեմայից, որ եթե մարդը հիվանդանում է, մարդ ու բժշկի, մարդ բժշկին ապավինում, նզովյալա դառնում ասա թագավորի պես, ասին ասեր ես Կարեն ջանի դես բան, ասի ասեր եմ, ասի եթե Եհովան իմ աստվածնա և աստվածաշունչը մենակ իմ հորգիրտնա, բացեմ և ապացուցեմ, դիպլոմատը չրտցրի, որ բացեմ սողոսին գրքերը չանես, չէ կարդաս, տեսեք, ասի չեք թողում ասո խոսքը կարդամ, ապացուցեմ, որ դուք ասո բազուկը մերժած, որ Եսայի 53-ում նրա խոցերը քո ցավերը բուժելու համար առաջաց է, նա մեր ցավերի համար արվածվեցավ, մեր մեղքերի պատիժ իր վրա կրեց ու մեզ իր խոցերով բժշկեց, ողբամ ձեր անգրագիտության վրա, անցյալ կատարյալում բժշկվա ես, հիմա պտի ուղեմ իմ ճամփան և զորությունը լույսի իշլի ու դևերին վտարի, չէ, ասավ չկարդաս,
չի կատարվում ստախոսի որդիք, որոնք չեն ուզում լսել տիրոջ սուրբ օրենքը, որոնք ասում են տեսնողներին, մի տեսեք, դուք իմ դեմը բերեք, ասեք կորթամ, ես ասեմ չէ, չեմ կորթում, դինեմ նույնը, բայց ես ուրախանում եմ, որ գիրքը բացես, գրքով ընձի հարստոս, գրքով պատասխան պահանջես, դա իմ ուրախությունն է, բայց ներերի մար դա տառապանք է, որ համամասայի դեմն է սոնում, խայտառակվում է, որ գիրք չգիտի, դիմակը կբացվի, երիտասարդը ինչով մաքրի իր ճանապարհը ստուգի, գրքով, վեկալեք գիրքը ու այդ ներերին ստուգեք, մասայի դեմը հարստվեք ու ցույց տվեք, որ ինքը գրքին հակառակ է քայլում, հնարավոր է քեզ ծեծելու եկեղեցուց դուրս շպրտել տա, դե փորձեք, ես արել եմ, գիտեմ, ասել են այդ գիրքը փագա ու տար վառա, այդ խոսքը էլ չքարոզես, ասեցի դե կտեսնես, որ ինտերնետներով եմ քարոզելու, ասին շատ ես տարած, ասի շուտով մաքրվում է, ստուգվում է, որ դրվի ինտերնետ, կատաղավ էդ եպիսկոպոսը, հասկացաք, 100 համար բժշկության թեմա տվեցի, լավ էր վերցեցին, ասի կարդացեք, գոնե արտնացեք, մեղկեք, այդտենց էլ չգիտեմ արտնացին, երբ քննած մնացին, ուրեմն մի տեսեք մարգարեներին և մեզ համար ուղիղ բաներ մի մարգարեացեք, մեզի կակուղ մեղսալի բաներ մարգարեացեք, էլ ասեք մեղ քործերով երկին կմեննես, քո շնորհքով փրկված ենք, կնշնացի ամոթույքդ բացման արի, մեր քանսի պղծասրան նրան մեղքի մեջ գծա, բայց դրախտ կմտնես, Հիսուսը քո նման մեղսագործ է, հա, ողբան վրետ, Հիսուսը գարշում է մեղքից, և ինքնը գարշում, որ նա պճղնավոր պատմության ահակ է, ոնց կարա պճղնավոր պատմության հակնող է, տխլորներին երկինք տանի, որ տխլորից դու ես գարշում, բայց ոնց են խապե, տերը ողորմի, խապեություն մարգարեացեք, հեռացրեք ճանապարիցը, ծրվեք ճշմարիտ ուղիիցը, մեր արջե, որովհետև ձեր զզվա, մեր սրա համար ծրվեք ուղիիցը և մեր արջևից վերցեք Իսրայելի սուրբի օրենքը, իսկ դեն էլ ասում, որտեղ ձեր զզվանքը գալիս է իմ խոսքիցը, դրա համար այս չարիքները պիտի թափեն ձեր վրա ամեն, որպես վերջնաբան կարդամ 59-ի մեկից ու այսքանով ավարտենք ժամանակը, հերիք չի անի հորդորել, տեսիք ես վերջին օրերում միշտ հորդորում այս աղանդի վատ գործերը, որ մարդիկ համարյա 50-60% հավատացյալներ են, ում հետ խոսում ես, բայց դրանցից 10%-ը ճշմարիտ հավատ չունի, ամեն, ուանուն ունի կենթանի, ես գնում եմ եկեղեցի, մամը վառում եմ, պատերն էլ լիզում եմ, պաչում եմ, չոքում, երկրպագում եմ, կուրքին գալիս են, եկեղեցի, բայց ում եկեղեցին, ներից է Քրիստոսի, ուրեմն 59-ը իրականից այսօր ազդարարում է, հիշում եք մեկից երկուսը ինչ ասում, ահա Տիրոջ ձեռքը չի կարճացել ձեզ փրկելու, ձեզ մեկն էլ պետ չի, ես ինքան պարզ է գրած, որ ամեն ինչը կարաս հասկնաս, ահա Տիրոջ ձեռքը չի կարճացել ձեզ փրկելուց և նրա ականջը չի ծանրացել ձեր աղոթները լսելուց, այլ ձեր անօրինեություններն են բաժանում ձեր և ձեր Աստծոյ մեջտեղը, և ձեր մեղքերը ծածկեցին նրա երեսը ձեզանից, որ չլսի, հիմի տենանք ասում է սուրբ կյանք ապրելու, մար թե մեղքի մար չլսի, որովհետև ձեր ձեռքերը պղծված են այրունով, մեղսալի բաներ եք անում սրանցով, ծեծում, գողանում, այլանդակություններ անում, չար կրքերի օգտագործում, որովհետև ձեր ձեռքերը պղծված են այրունով և ձեր մատները անօրինեությունով, ձեր շրթունքները սուտ են խոսում, ձեր լեզուները անիրավություն են արտաբերում, տեսեք մի հատ սրբություն գրու կաստե, որի պատճառով է, ասմա եթե սրտիս մեջ անօրինեություն տեստեի Սաղմոս 66-ում, տերն էլ իմ աղոթքը չեր լսել, որտեղից պատասխանա, որ գարշում է, փակում է, ձեր շրթունքները սուտ են խոսում, ձեր լեզուները անիրավություն արտաբերում, չկա արդարության բողոքող, գիրքը բացող ու գրքով արստվող, գրքի արդարություն պահանջող, չկա այդ կրոնի մեջ, մեր եղբայրը չի մոլորված է, ուրեմն մեր եղբայրությունը չգիտի, դո տրորեմ եղբայրությունը, այո մոլորված է, գիրքը վեկալը լտե եղբայրդ գրքով է, ներա թե հովիվա բարի, որտև եղբայրը դարե քոսուտ աստվածը ողպան վրետ, որ ասում եմ ծրվածը, ուրեմն գիտեմ պահանջի սուրբ գրային պատասխան դնեմ դեմը, որ տեսնես ոչ թե եղբայրը մի մեղ կա գործում,
այլ մեղքից բացի ուրիշ բան չի անում, այդքան կուրացել ես դու։ Նրանց գործերը անօրինության գործեր են, բռնության գործը նրանց ձեռքին են, նրանց ոտքերը չարության են վազում, սրան կործանեն, այս արդարի թեմը որոգայդ լարեն, որ հանգարծ առաջ չգնա սրբության քարոզները, չզարգանա և կույրերի աչքերը չբասվի, ամեն վազնում են չարն անելու, շտապում են անմեղ արյուն թափելու, արդարներին մորթելու, ամեն իրանց եկեղեցուց դուրս վռնդելու, հանգարծ չլինի սես տարածվավ սաղի կույր աչքերը կբացվի, մեր սաղ գարշելի գործերը լույսի կլինի։ Նրանց խորուրդները անօրինության խորուրդներ են, նրանց ճանապարհներում ավերում և ապականություն կա, խաղաղության ճանապարհը չգիտեն, մազոլները տրորես, հրեշը դուս է գալիս դամբարանից, փորձեք, գնացեք այդ վարսկաններին, կպեք, ասա փորը տնչես այդքան ուռցրե, որ դու այդքան փորիդ շրջանակը լայնացրել ես, դու երբ ես կորթում, այն ժամանակ կտեսնեք ինչ կլինի, իսկական հովիվը չի կարա այդպես լայն փոր ունենա ու հաստավիզ, չի կարանա, ուրեմն գրքի կյանքից հեռու մարդա, այդ ճարպերը պիտի ողջակեզ լիներ խաչի ճանապարում, ամեն, հա նպատակ չէր, որ սալերը վառում էին, և դա ընդունելի ողջակեզ էր լինում, հովիվը խաչակ իրա վար սրբոցը վեկալ էր մի հատ հաստափոր գնդել սուրբ տեսեկելը, չկա, նրանք ծոմերի մեջ խաշում էին իրենց մարմինը, իս սրանք իրան սուրպի տեղա տրաս, գոնե մեկ հիշ նման լինեն։ Ծիծաղում եք իրականիս, բայց նման է նսկի, գոնե մեկը նման լինի, բատ էդ լրի վարսկան հովիվները, էդ տեսակ են կերած, գիրացած կացի ատված աստուն, գրված է, կերավ, գիրացավ է սուրանը կացի տվեց, մի տեղ գրված չէ, հնգավ նեղության մեջ սոված մնաց առամարեց աստուն, միշտ հարստությունն ու շատակերությունը տանում կործանում, դրամար փախեք ուտելուց, ես լկստված մարմնի սնեք ենքան, որ հոգևոր գործունեությանը սովածությունը չխանգարի, ստամոքսի ճմլոցը կդրի, ամեն, այնկախ սատկացի պես հոգուն կնազանդվի, իսկ են քանն եք գիրացնում, թրմում քնում եք, հլում եք, որ գիրքը գոնե կողնած կարթակ, քնում ընգնում եք, ընձի էլեր այդ ենց, կամ գիշերվա կեստը իրեքտը միատ լավ ուտեմ, հոգևորը կե, հոգևոր սնունդ կե, մանուկը գիշեր ցերո կաթա ուտում, և հաղթում ա մարմնին, վերջը խաղաղության ճանապարհը չգիտեն, իրավունք չկա նրանց ուղիներում, նրանց շավիղները իրենց շավիղները ծրմրել են, ամեն ով որ նրանում ման է գալիս այդ մեղքի ճանապարհում, խաղաղություն չունի, չգիտի, վիր խաղաղությունը կորում ա հովիվներից, ասենք խոսակցության ժամանակ, նա վարսկանա, նա ներա, հովիվը պետք է մեռած լիներ, փոթորիկի տեղ ասեր, այր, ներա ինձ գարնուկ, ինչի ասկնում, ասենք, երբ եք տաս, ասենք, հասում հերը, որ երեխին չի ասկնում մի տարեկան, չարանում ա դրա դեմ, հե չի ասկնում, ոչ ես ասերը, կտրակի, որ իրա տարիքով իրար հասակակից են, պրոստինի պաշտոնով բարձր դիրքա գրավ է, բայց մի տարեկան էլ չկա, սովը որ ընձի պտի անարգի, կասա ու կտրակի, սրա համար իրավունքը հեռացավ մեզանից, սրբության համար իրավունքն ու զորությունն հեռանացավ, թե մեղքի, սրա մեղքի վերևը կարդացինք, եւ մեզ չի ասնում արդարությունը, սուրբ բան չկա, սրբություն չենք խոսում, չենք էլ ասնի դրան, սպասում ենք լույսի և ահա խավար է, պայծառության և ահա մարախումում ենք ման գալիս, կույրերի պես պատն ենք շոշապում և աչք չունեցողների պես խարխապում ենք, գլորվում ենք կեսօրին կարծես թե գիշեր լինի, պարարտների մեջ լինելով մեռած դիակների պես ենք, անուն ունենք, կենդանի ենք, բայց մեռած ենք, մեռած, բացի հավատացյալ անունից ուրիշ բանով չենք տարբերվում աշխարից, հագնելն աշխարհիկ, ուտելն աշխարհից ուժեղ, քսվել պրտվել աշխարհիկ, կորքերով զարդարվել աշխարհիկ, մազեր կտրել, ներկել, կրաստի ձերև հարևանի հարսից, բանով պետք չէ տարբերվեմ, բայց չի հարևանի հարսը չի ուզում կա մի հատ քո Հիսուսին նմանվի, ու մենք տեսեք որ աշխարհին ենք ուզում հաճեցնել, այն աշխարհին, որ ատեց ու խաչեց մեր փրչին,
Արտնացեք, արդեն վերջանում է։ Ամենքս մռնչում ենք արջերի պես, աղավնիների պես ճվճվում ենք, սպասում ենք դատաստանի, բայց չկա փրկության, և նա մեզանից, հերույա, ժողովուրդ, մեր ազդիակներ, փրկությունը ձեզանից, հերույա, որ անուն ունեք կենթանի եք, ցավերի մեջ տառապելով մեռնելու եք ու դժողք եք գնալու։ Սա Տերն ասում Եսայի 59-ում, փրկությունը նա մեզանից հեռու է, որովհետև շատացել է մեր հանցանքը, չի ասում սրբություն, հանցանքը, հոտը լրիվ աշխարհի կատար է, քո առաջին և մեր մեղքերը վկայում են մեզ դեմ, որովհետև մեր հանցանքները մեզ հետ են և մենք մեր անօրինությունը լավ էլ գիտենք, մի ասեք չգիտենք, գիտեք, պրոստը քաղցրա, մարմնավոր հաճույքներով սուտ աստուն ծառայել։ Էդի սուտ աստուն եք ծառայում, ճշմարիտ աստուն ծառայելով մարմնավոր հաճույք չես ունենա, լրիվ հաճույքներդ վառում ա, սուրբ գրային ա դառնում ամեն ինչը։ Հանցանք են գործել, ուրացել ենք Տիրոջը և խոտորվել, ծրվել ենք մեր աստուն հետևելուց, աստու խոսքից։ Բռնություն և ապստամբություն ենք խոսել և մեր սրտերում փուճ բաներ մտածել, էսի մեր ռազդիակի գործերն ա։ Եվ դատաստանը հետ է դարել և արդարությունը հերվանց կակնել, արդարության մասին էլ չենք խոսում, ով էլ խոսակը ծաղրենք, կասենք այլ խպնված, ինչ արդար, գնա գնաս, թե արդար չկա, սովս մեղքի գերի ենք, գնանդե, որտեղ արդարություն ու փրկություն կա, եթե արդարություն սրբություն չկա, ուրեմն այդ խմբում փրկություն չկա, դժողքի որով այն գնացող լագերը, ընտիր նավակա, որ տանում է ուղիղ պրիամո դժողքի որով այն, ամեն։ Դատաստանը հետ է դարել և արդարությունը հերվանց կաղնել, իսկ արդարությունը Սուրբ Օքին ու Քրիստոսնա վաղուց գարշ է ու վրեն գրել է Իքաբոդ հեղի տամպես ու հեռացել է որ կրամոլության և պխծության պաճառով։ Եվ դատաստանը հետ է դարել և արդարությունը հերվանց կաղնել, որտև ճշմարտությունը գլորվում է, աղաղակում են մարգարեներն ու Տիրոջ զավակները ու սուրբերը, ճշմարտությունը գլորվում է հրապարակներում և ուղղությունը չի կարողանում ներս մտնել ոչ մարդկանց սրտերից, ոչ էլ եկեղեցիներից այդ ների, որտև այդ ներերը նստել են հատուկ սրբությունն ու ճշմարտությունը դուրս վռնդելու և Սուրբ Հիսուս Քրիստոսին գարշեցնելու։ ճշմարտությունը այն երևույթ է դառնում և չարությունից մեղքից հեռացողն էլ կողը պտվում, ամեն։ Հլը փորձի մեղքից ձերդ կյանք ապրի, կանդիմանեն, կծաղրեն, ձեր կորնեն, կհանեն դուս ու կխաչեն, կասեն գնայ հոգե իվանդ, ուրեմն մեր երեսները, մեր ծերակույտը, որ այդ երրորդության փոխարեն արդեն ծերակույտն ա դարելի, մեր ծերակույտը մեր երրորդությունն ա, մեզ ինչ որ ասի, դա է իրականը, ողպալի է այս խմբի վիճակը, նզովի ծերակույտը, որ կգրավի Սուրբ Օքու երրորդության տեղը ու կասի մենք ավելի ճիշտ ենք, քան երրորդությունը։ Պողոսի Պետրոսի ժամանակ ասում է, այսպես հաճելի երևցավ Սուրբ Օքին և մեզի ալ, ամեն։ Եթե Սուրբ Օքուն հաճելի է, Սուրբ գրայինն ուրեմն մեզ էլ է հաճելի, գործ կարակելոց է կարդացեք, հիմա եկեք մի կարճ աղոթք անենք այդ մեր քույր եղբայրների համար, որ քույր են ու չգիտեն, գերի են ու չեն իմանում, մեռնում են, բայց իրանք ասում են դրախտի վերի գլուխը նստած ենք արդեն։ Ուրեմն փախեք քույրեր եղբայրներին եկեղեցիներից, որտեղ որևից է հանդիմանություն, պաշտամունքի ընթացքում չեք տեսնի, այդ եկեղեցին մեռած դևի եկեղեցին ա, ամեն օր շտկվելու տեղ ունի եկեղեցին, ամեն։ Ինձանից սկսած, այն որ սուրբ ա, էլ ավելի թո սրբան ա, վերջ։ Ուրեմն այն եկեղեցին, որ չկա հանդիմանություն, չկա Սուրբ Օքի, ինչ ասում, Սուրբ Օքին կգա հենց առաջնային, մեղքը կհանդիմանի, վերջ։ Հաղոթենք, սկանչելի Տեր, գովելի հայրավիտենությանս, շնորհակալ եմ քեզանից այս օրդնյալ պաշտամունքի համար, որ միրած դիագներին կենթանացնելու շունչ օքի ես փոխանցում, խնդրում եմ քեզանից օրդևոր քո զավակները իրենց իմաստությանը չվստահեն, հապա ամեն մի քարո Սուրբ Օքիով քննեն, դադարեն կրոնամոլ գործունեությունից և իրենց փրկության արժեքը հասկանան,
արթնացրուտ էր բոլոր քնածներին, որ քնել են, ու կագնեցրու այդ մեռած կրոնավորների միջից, ու Քրիստոս նրանց լույսովը լուսավոր է։ Սքանչելի տեր, դու ասեցիր, կնենեցեք, թե իշտը տիրոջը աճելի, և կցորդ մի եղեք խավարի, կեղծ այդ մեռած կրոնավոր գործերին, Պապազանոն հանդիմանեցեք։ Հավատում եմ, որ այս միապանահոտքը և այս մեռած քրիստոնյաներին կենթանացնելու քարոզը պիտի շատ մեռած ու միամիտ գառների կենթանացնի, հիմար և իմաստուն կույսերի օրինակով ստապեցնի, և իմաստուն կույսերի պես պիտի ելնեն ու շատերի իրենց լապտերները շտկեն, ավետարանին լսելով և ոչ թե վարսկան ներերին ու հովիվներին։ Հար քեզի սքանչելի տեր, որտևոր Բերիայի հրեաների նման սքանչելի հայր, քո բոլոր նվիրյալ զավակները, իրենց անձերը ու հոգևոր վիճակները կնենեն Սուրբ Օքիով ու Սուրբ Ավետարանին համեմատ։ Եվ Բերիայի հրեաների նման էլ Սուրբ գիրքը վերցնեն ու իրենց քարոզող հովիվներին ստուգեն, թե իրենք իրենց քարոզները, իրենց խոսած յուրաքանչյուր խոսքերը Աստվածանից է, Սուրբ գրքից է, թե Սուրբ գրքից է։ Սքանչելի հայր, շնորհակալ եմ քեզանից այս պաշտամունքի համար, արձակեմ ես խաղաղությամբ, որտե հետագա ժամերն ու վայրկյանները, պայե պաշտպան ես զորավոր աչովը, փառավորվիր ու մեծարվիր հայր սքանչելի, որդուդ Հիսուսի անունով, ամեն։